Happy Thanksgiving. Welcome to Armenia Fund's 24th International Thanksgiving Day Telethon. We begin with a moment of silence in honor of our brothers and sisters who made the ultimate sacrifice for Artsakh and Armenia. Armenia Fund was born as an all-Armenian humanitarian response to the 1988 devastating earthquake. It was a historic challenge for Armenians, creating an organization that was focused on what needed to be done, possible only by collective action. Since then, Armenia Fund has been that bastion, where the mission is clear, the goals are solid, and the impact powerful. At times of crisis and turmoil, it is easy to fall into a spiral of doubt and uncertainty, forgetting the very essence of the mission and the reason that require unflinching determination, focused attention, and courageous action. Today, I ask you to reflect on our collective purpose, what we have done together, the road traveled, the roadblocks conquered, the markers secured, and those yet to be achieved. Those who have paid the ultimate price would not want it any other way. For the last 24 years, on this day, we have come together not just for one day, not for a one-day event, but as a touchstone, the culmination of a global, united, year-round effort to take account of what's been accomplished and what challenges that lie ahead. We have met on this day every year, some years more celebratory and others with heavy hearts. The fact that we are here today is a testament to the resilience of our people, our fighting spirit, the strength of our character, and the power of our promise. During the next 4 hours, we will witness the daunting challenges the people of Armenia and Artsakh continue to face since the brutal attack on our homeland, targeting our people, our culture, our right to live and prosper. While the world stood by with folded arms, we rolled up our sleeves. With an unprecedented show of force, Armenians around the globe became an army of volunteers to do all they could do. Under extreme pressure, with a worldwide pandemic weighing on us, the Armenia Fund Office became a 24-hour, 7-day-a-week center of operation, an overwhelming response, around-the-clock mobilization, never seen before. Let's not forget that. This is what we're capable of. Every one of you watching right now were a part of that. You did not let the noise around you slow you down. All you heard was the powerful roar of the urgent call to action.
And while our best hopes were brutally dashed, we, all of us together, Armenia, Artsakh, and the global diaspora together, defended our people, saved lives by helping our brothers and sisters in Artsakh to shelter in place, to be transported to safety, to heal near-fatal wounds, to have a warm bed, to be fed, and yes, to bring children moments of levity, to play and sing. More than 90,000 refugees were cared for under extreme circumstances. In the next 4 hours, you will see the power of your donations. Work is feverishly continuing on many fronts, caring for the wounded soldiers with the latest medical and surgical technologies, housing in Artsakh and Armenia for the displaced families, services and supplies to help families get back on their feet. Today, during these few hours, when we are all together, let's reflect on the promise. Through many ups and downs, this organization, which we have built together, is constant, the bastion, and continues to remain focused on the core mission to connect and to strengthen our people around the world. I invite you to stay with us, to see for yourself what has been done with your donations. Are there still many challenges ahead? Of course there are. With no fear, no doubt, we will charge forward to heal wounds and to help rebuild lives. Thank you. I want for everybody to know that if ever have any doubt what happened to your contributions, to the assistance that you brought, please pay attention and cautiously watch everything that is being shown today, because there is a lot to explain what happened to what you gave and you brought in during the year, and what kind of construction and what kind of assistance went, not only for the emergency, but post-war.
because what we worry now is what we build after the war. Thank you, and I still want to make sure that everybody knows that your dollars worked really hard. Welcome to the 24th Annual Thanksgiving Day Telethon. Thank you for being with us. My name is Araxi Karapetian, and I've been a part of this telethon for several years now, and it is a pleasure to be with you again today. You know, Thanksgiving is a time of reflection, it is a time of appreciation, and it is also a time where we pause, we look around us, and we think of those who are less fortunate. In our case, as Armenians, as Armenian Americans, we think of our brothers and sisters in Armenia and in Artsakh. As you know, they've been going through a very difficult time. But we have all come together as a community. And because of all of your hard work, your aid, and your efforts, we've helped that difficulty become a little less burdensome. Today we look back, and we also look forward at everything that you have accomplished, because without you, none of this would be possible. Today, we say thank you. Բարի օր, որտեղ բարի առավոտ, որտեղ բարի երեկո։ Կրկին միասին ուղիղ եթերում ենք 24-րդ ամենամյա միջազգային Armenia Fund Telethon-ի շրջանակներում։ Այսօր գովաբանության օրով ԱՄՆ-ով մեկ մարդիկ շնորհակալություն են հայտնում իրենց ընտանիքներին, իրենց սիրած մարդկանց, իրենց հարազատներին։ Եվ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել, որ դուք մեզ հետ եք եղել այս 24 տարիների ընթացքում եւ օգնել եք, որպեսզի կարողանանք օգնել մեր հայրենիքին, Հայաստանին, Արցախին։ 2020 թվականը ամենածանր տարիներից մեկն էր մեր ազգի եւ հայրենիքի համար, որից հետո վերականգնվելը ամենաբարդ բաներից մեկն էր, որը մենք երբևիցե արել ենք կամ դեռ շարունակում ենք անել։ Հետևաբար ամենակարևոր բանը, որ կարող եք դուք անել այսօր, օգնել կրկին անգամ, որպեսզի մենք օգնենք մեր հայրենիքին վերակառուցվել, վերականգնվել եւ բուժվել։ 2020 թվականի հոկտեմբերից սկսած Armenia Fund-ը 44-օրյա պատերազմի ժամանակ վիրավորման հետևանքով ստորին եւ վերին վերջույթների պրոթեզավորման կարիք ունեցող զինծառայողների վերականգնողական բուժման համար իրականացրել է մի շարք ծրագրեր։ Armenia Fund-ի ֆինանսական աջակցությամբ հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում հիմնվել է քայլքի եւ պրոթեզավորման լաբորատորիա։ Այստեղ յուրաքանչյուր զինվորի ցուցաբերվում է անհատական մոտեցում։ Ճշգրիտ գնահատելով յուրաքանչյուրի կարիքները, տրամադրվում են համապատասխան պրոթեզներ։ Հիմնադրամի եւ հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի համագործակցության շրջանակում ձեռք են բերվել պրոթեզավորման համար անհրաժեշտ 3 սարքավորում։ Հիմնադրամը զինվորի տանը նվիրաբերել է ոտքերի պրոթեզավորման համար անհրաժեշտ վերջույթներ, պրոթեզավորման նյութեր եւ անհրաժեշտ դետալներ։ Այս պահին զինվորի տան պրոթեզավորման կենտրոնում արդեն իրականացվել է 21 սրունքի, 12 ազդրի պրոթեզավորում։ Armenia Fund-ի միջոցներով ձեռք բերված պրոթեզավորման նյութերով արդեն իսկ պատրաստվել է 33 ոտքի պրոթեզ։ Մնացած նյութերով եւ դետալներով հնարավորություն կա պատրաստել եւս 32-ից 55 ոտքի պրոթեզ։ Հիմնադրամը զինվորի տանը նվիրաբերել է նաեւ ձեռքի պրոթեզներ եւ անհրաժեշտ մասեր։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ վիրավորման հետևանքով ձեռքի ամպուտացիա ունեն թվով 20 զինվոր, որոնցից երկուսն ունեն 2 վերին վերջույթի ամպուտացիա։ Ընդհանուր առմամբ պատրաստվելու է 22 ձեռքի պրոթեզ։ Այս պահի դրությամբ արդեն իսկ պատրաստվել է 16 ձեռքի պրոթեզ, 6-ը ընթացքի մեջ են։
Պրոթեզավորված բոլոր տղաները մեկ տարվա ընթացքում կստանան հիմնադրամի միջոցով ձեռք բերված լայներներ, որոնք ենթակային փոփոխման պրոթեզավորումից հետո 6 ամիսը մեկ։ Համագործակցության արդյունքում հիմնադրամը կենտրոնին հատկացրել է նաև պալիատիվ խնամքի պարագաներ։ Նվիրաբերել է 30 լսողական սարք ծանրալուսություն ունեցող զինվորներին տրամադրելու համար։ Այս պահին դրանցից 13-ը տրամադրված են 7 վիրավոր զինվորի։ Ընդհանուր առմամբ քայլքի եւ պրոթեզավորման լաբորատորիայի համար հիմնադրամը հատկացրել է 248,000 ԱՄՆ դոլար։ Պրոթեզավորման համար անհրաժեշտ գործիքների եւ նյութերի բյուջեն կազմել է 378,000 ԱՄՆ դոլար։ Վերին վերջույթների բիոնիկ պրոթեզների ձեռքբերման արժեքը կազմել է 1,301,128 ԱՄՆ դոլար։ Պրոթեզավորման համար անհրաժեշտ հավելյալ նյութերի եւ պարագաների գինը կազմել է 247,600 ԱՄՆ դոլար։ Լսողական սարքերի համար տրամադրվել է 15,890 ԱՄՆ դոլար։ Պալիատիվ խնամքի պարագաներն արժեցել են 75,484 ԱՄՆ դոլար։ Ներկայումս հիմնադրամը բանակցում է հավելյալ նյութերի ձեռքբերման համար, որոնց արժեքը գերազանցում է 409,302 ԱՄՆ դոլարը։ Ընդհանուր առմամբ մինչ օրս զինծառայողների վերականգնողական բուժման համար հիմնադրամը հատկացրել է 2,659,513 ԱՄՆ դոլար։ I don't think I realized, as much as I was raised with a strong understanding of my culture, I don't think I realized what it actually meant and what it cost until I went to Artsakh the first time in 1994, towards the end of that war. And I saw the price that we were paying to remain who we were. And I think from that point on, it became a fundamental part of my being and has been ever since. I'm Ozzy Karaglanian, and for the past 19 years, I've dedicated my life to Armenia Fund and to the Armenian community. It all started back when I was a teenage student at AGBU. My sister heard Armenia Fund was looking for volunteers, so I joined. Then after a few years of volunteering, I took a part-time position to assist the passionately dedicated staff during their busy months. Little did I know when I started with Armenia Fund 19 years ago, that this would become a huge part of my life. For over 2 decades, I've been blessed to have worked alongside so many dedicated and selfless people who are a true inspiration to me. Inspiration is something we've all needed, especially these last couple years. Considering the plight in our homeland, I knew I needed to do more. So I poured even more of myself into Armenia Fund. My love for Armenians was rewarded when the board unanimously voted me in as their new executive director. I'm honored to hold this position and honored to be the first female director since the turn of the century. As I mentioned, and as you all know, these last couple years have been particularly difficult. Compounding a pandemic with yet another war, the Armenian people have suffered. I saw it firsthand traveling to Armenia and Artsakh several times this year. Implementing Armenia Fund programs, I spoke to so many soldiers, men, women, and children. It was nothing short of heartbreaking, but it was also inspiring and invigorating. Because no matter what has been thrown at them and us, no matter how hard the enemy has tried, no matter a pandemic, Armenian people persevered. And we will continue to do so, especially with the help of everyone watching. I saw that perseverance even prior to becoming executive director. Back when I traveled to Armenia and Artsakh for medical missions and to meet with donors. You know, people often ask me why I do this, why I spend and have spent so much time working with Armenia Fund. The answer is simple. I love our people, our history, our culture, all of it. And I want to do all I can to preserve all that is sacred to us. But I need your help. That's why I would like to end this by asking for something money can't buy. Unity. Please.
The enemy has tried their hardest to take what's ours. Times have been tough, but those tough times have been made much worse with the division amongst our community. Regardless of being Hayastansi, Barskahai, or Beirutsi, we are first and foremost Armenian. If the recent year, including the war, has shown us anything, is that Armenians, and Armenians alone, need to help each other. Please, don't help the enemy's cause by fighting amongst yourselves. Instead, let's all come together, channeling that energy to do what Armenians do best, prevail. Thank you. Մնացեք մեզ հետ եւ մոտակա 4 ժամերի ընթացքում դուք անպայման կտեսնեք, թե ինչի վրա է հատկացվել ձեր ցուցաբերած գումարը Armenia Fund-ին։ Կլինի դա զինվորների համար, կլինի դա տեղահանված ընտանիքների համար, կրթության համար, բժշկության համար։ Մնացեք մեզ հետ։ Each year on Thanksgiving Day, Armenia Fund board members make an appeal to you to participate by donating to Armenia Fund. As you know, over the years, Armenia Fund has been integral in building roads, infrastructure, schools and hospitals, and supported many other projects in Artsakh. This year is different. In response to the September 2020 brutal attack of Artsakh by Azerbaijan, the global Armenian community came together and donated to Armenia Fund in both unprecedented amounts and unprecedented numbers. The Armenia Fund board members don't take for granted your overwhelming generosity and support. It is our responsibility to assure you that those funds are used judiciously and efficiently. The Los Angeles board has sent multiple fact-finding groups from Los Angeles to Armenia and Artsakh to be first-hand observers of the humanitarian work being done by Armenia Fund. We know there have been many questions, and we are here to respond. Armenia Fund is actively building new homes in Stepanakert for the displaced families from Hadrut and Shushi. We are providing aid and assistance to the families who have lost their sons and fathers, and aiding with the rehabilitation of our hero soldiers at Zinvoridun in Yerevan, among other crucial and worthwhile assistance. It is our hope that today, during this telethon, you will see and hear for yourselves what has been done with your contributions. On behalf of AGBU, I thank all of you for your dedication, generosity, and engagement. We are living in trying times, but we will only prevail if we are unified. I wish you all a healthy and safe Thanksgiving. Ladies and gentlemen, thank you so much for joining us for the 24th Annual Armenia Fund Telethon. I've had the honor and the privilege of hosting for the last 3 years, and each year the mission has been different, the dynamics very different. This year is a very critical year. A lot of amazing work has been done between 2020 to 2021. What 2022 looks like depends very largely on all of you, what we all do together collectively as Armenians throughout the world. As you celebrate Thanksgiving with your families, I urge you to think about the families in Armenia, your families. We don't need to be connected by blood because we are connected much deeper than that. We are Armenians, regardless of where we call home. So I urge you to think about everyone back in the homeland and how they may be spending this day and what you can do to ensure the rest of their days are better than today. I think being an Armenian to me means many things. It is being a member of a proud, humble race of people who have been through a lot. It means being a member of one of the widest spread diasporas on this planet and the fact that we are still very much united.
It means being a member of a people who take a lot of pride in our culture and our art and our food. And more than anything, to me, being Armenian means being a member of the largest family ever. Hi, and welcome to the 24th Annual Thanksgiving Armenia Fund Telethon. We're so happy you're here with us on this day of family, when Armenia Fund showcases what it's done for its family in the homeland, from caring for refugees to providing solar power energy and clean water, and continuing to build the bridge from Yerevan to Stepanakert. We are also building a bridge connecting the diaspora to the homeland, and we are so happy you're with us today. Thank you. Կրթական համակարգի բարեփոխում Արցախում մեկնարկել է երկարօրյա դպրոց ծրագիրը։ Նպատակը կրթության որակի բարձրացումն ու համայնքային աշխատանքի աշխուժացումն է։ Ծրագրին մասնակից են տվյալ համայնքի դպրոցի մանկավարժական խորհուրդն ու տեղական ինքնակառավարման մարմինները, ծնողներն ու սովորողները, դոնոր կազմակերպությունները, վերապատրաստող մանկավարժները, արտադպրոցական գործընկերները, սննդամթերքի անվտանգության վերահսկողության մարմինները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության կրթական լիազոր մարմինները։ Ծրագրի պիլոտային փուլում նախատեսվում էր ծրագիրն իրականացնել 20 սահմանային համայնքներում, սակայն գործնականում հաջողվել է միայն 14-ում։ Առաջին 10 դպրոցի ֆինանսավորումը ստանձնել է Armenia Fund-ը, մնացած 4 դպրոցինը այլ դոնորներ։ Ծրագրի հետագա ծախսերը կհոգան Արցախի Հանրապետության կառավարությունը եւ Սփյուռքից այլ հովանավորներ։ Նրանցից յուրաքանչյուրը լինելու է տվյալ դպրոցի անվանական դոնորը եւ երկարօրյա դպրոցի գործընկերը։ Ծրագրի շրջանակում Armenia Fund-ը համայնհայության աջակցությամբ Արգենտինայի, Ավստրալիայի, Գերմանիայի տեղական մարմինների, ինչպես նաև Ուրուգվայի եւ Չիլիի հայ համայնքների հովանավորությամբ 10 համայնքներում իրականացրել է երկարօրյա դպրոցների մոդելային սենյակների արդիականացում, համապատասխան կահավորում, խոհանոցի վերանորոգում։ Այդ համայնքների երեխաներն այսուհետ կրթություն են ստանում արդիականացված ու հարմարավետ դասասենյակներում, հաճախում են արտադասարանական պարապմունքների եւ խմբակների, իսկ նորացված ճաշարանային պայմաններում ստանում են երկանգամյա համեղ սնունդ։ Առաջիկայում հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմնի ֆինանսավորմամբ ծրագիրը կներդրվի նաև Արցախի հարավ գյուղի դպրոցում, որտեղ սովորում է 41 աշակերտ։ Երեխաները կրթվում են, ծնողները աշխատում։ Ծրագրի առավելություններից մեկը նա է, որ սոցիալական հավասարություն է ապահովում յուրաքանչյուր երեխայի համար։ Օրինակ ծնողներ կան, որ չեն կարողանում տանը դասապատրաստել, այստեղ այդ հնարավորությունը ունեն բոլորը։ Արդեն անուշադրության չեն մատնվում ոչ ոք։ Եվ սննդի հավասարությունը, որ երեխաներ ունենք ծանր սոցիալական պայմաններում են ապրում, բայց այստեղ ունեն հավասար սնվելու եւ մեկը մյուսից չտարբերվելու առանձնահատկությունը։ Դպրոցը ունի ընդհանուր 91 աշակերտ, իսկ առաջինից 9-րդ դասարանը 75, եթե չեմ սխալվում, բոլորն մասնակցում են, չունենք դժգոհ ծնողներ, որ ասենք ինչ-որ պատճառով երեխային չթույլատրեն, չունենք աշակերտներ, որ չեն ուզում մասնակցել, բոլորն մասնակցում են։ Բոլոր առումներով էլ օգտակար է երկարօրյա խմբակները դպրոցին, համայնքին, ծնողներին, ինչու՞ չէ, ծնողները ավելի ապահով են, իրենց ավելի հանգիստ են զգում տան աշխատանքները, քանի որ գյուղում են գյուղատնտեսական աշխատանքները հենց դրանով է օգտակար լինում։ Երեխաները մինչև ժամը 5-ը դպրոցում են լինելու, 5-ից հետո գնալու են տուն։ Ծրագրի արդյունքում երկարօրյա ուսուցման պայմաններ են ստեղծվել Արցախի 1453 աշակերտի համար եւ 97 նոր աշխատատեղ մանկավարժների ու խոհարարների համար։ Ծրագրում ներգրավվող բոլոր մանկավարժները, մասնագետներն ու համակարգող փոխտնօրենները նախապես խմբակային վերապատրաստում են անցել մասնակցային կրթության եւ երկարօրյա ծրագրի կազմակերպում մոդուլի շրջանակում։ Արցախում նախատեսվել է 14 դպրոց, որը սկսվել է սեպտեմբերի 16-ից, կոնկրետ մեր դպրոցում երևի Արցախի առաջին դպրոցը, որ սկսել ենք երկարօրյա գործընթացը, 155 աշակերտ, առաջինից 9-րդ դասարանը մասնակցում է երկարօրյա դպրոցին։ Կրթվել առանց սահմանների,
Քաղաք-գյուղ կրթական համաչափ զարգացմանը խթանող այս ծրագիրը երկամյա ժամանակահատվածում նախատեսվում է ներդնել Արցախի բոլոր համայնքներում։ Երկարօրյայի ծրագիրը սկսվել է այս ամառվանից աշխատանքները, բայց բուն արդեն գործընթացը սկսվել է սեպտեմբերին, կոնկրետ մեր դպրոցում սեպտեմբերի 17-ից։ Իր գլխավոր գործառույթը դա նա է, որպեսզի երեխաները բացի այն առօրյական ակադեմիական գիտելիքներից սովորողները ստանան նաև հմտություններ, որոնք իրենց հետագայում կամ նույն հիմա իրենց պետք են գալու կյանքում, այսինքն փոփոխությունների վրա հիմնված կրթություն, կոմպետենցիաների վրա հիմնված կրթություն, ու այդ ամենը փորձում ենք երկարօրյա ժամանակ նրանց հաղորդել, տալ նոր հմտություններ մտածողության ոլորտում իրենց ամբողջ կյանքի համար, որոնք նրանց ուղեկցելու են։ Երկարօրյա դպրոց հաջողված պիլոտային ծրագիրը գալիս է ապահովելու արցախցի երեխաների անխափան կրթությունը, ընդլայնելու նրանց աշխարհայացքը եւ քաջալերելու նրանց ավելին իմանալու ձգտմանը։ Ծրագիրն արդեն մեկնարկած է, մնում է պահպանել նրա շարունակական լինելը։ Education is an important pillar when we think of building a future for the generations to come. Now, the children in Artsakh and Armenia endured the unimaginable. What they experienced has been traumatic, but if we continue to let them know that they can pursue their passions and there is in fact a future for them, they will continue to strive and to achieve all of the possibilities. It comes down to the basics, something that many of us may take for granted. Being able to wake up in the morning and go to school and not have a thing to worry about. And that is what children should be doing. With the work of Armenia Fund and with your assistance, these children have the opportunity to continue to do that. Sular aç geru
Պատերազմի ողջ ընթացքում մենք ականատես եղանք համահայկական համախմբման եւ մոբիլիզացիայի, պայքար գնաց հանուն Արցախի եւ հայ ժողովրդի։ Առաջին րոպեներից աշխարհասփյուր հայության կողմից Armenia Fund-ին փոխանցված օգնությունը տարատեսակ էր՝ նյութական, ֆինանսական, կամավորական։ Լոս Անջելեսի հայ համայնքի մի խումբ երիտասարդ ձեռներեցներ հարյուրավոր կամավորների հետ համախմբվեցին մեկ ընդհանուր նպատակի շուրջ՝ անել ամեն ինչ իրենց հայրենակից եղբայրներին եւ քույրերին աջակցելու համար։ Սեպտեմբերի 27-ն էր պատերազմը որ սկսեց, 28-ին գնացինք Armenia Fund տեսնելու ինչ կարելի անել, որտեղ ժողովուրդը ինքնաբուխ փորձում էր ինքնակազմակերպել, ինչ-որ օգնություն տար, թե ապրանքների տեսքով, թե գումարային ժամերի ընթացքում շատ արագ Armenia Fund-ի փոքր սենյակում ապրանքները արդեն լեցվել են, տեղ չկար։ Առաջարկեցինք տեղափոխվել մեր պահեստը եւ այնտեղ ավելի մեծ տարածք կա, կարող ենք process-ը կատարել։ Օր ու գիշեր պահեստներում անցկացնելով նրանք դասակարգում ու փաթեթավորում էին Միացյալ Նահանգների տարբեր անկյուններից ուղարկված առաջնային անհրաժեշտության ապրանքները։ Վերահսկում պահեստի լոգիստիկ գործողությունները եւ որ ամենաբարդն էր կազմակերպում բեռների տեղափոխումը Հայաստան։ Ավիաընկերությունները հրաժարվում էին բեռնափոխադրում իրականացնել պատերազմող երկիր։ Համառ աշխատանքի դեպքում Տիգրանը ոնց որ կարացավ հասնել այն կետին, որ Qatar Airways-ը համաձայնվեց, որ այդ process-ը կվերցնի Կատարի քարգո սահմանոտ ինքնաթիռը կուղարկի կհասնի մեզ։ Դրանից հետո նկատեցի, որ կարամ շատ ավելի մեծ բանով օգնեմ, հետո լոջիստիկային հարցերը լուծելու, այդ կապը դրսևորելուց հետո բժիշկների, ասենք, թիմերը սկսեցին իրանք իմ հետ կապնվել, արդեն ասում էին ունենք ապրանքներ Նյու Ջերսիում, ունենք Մասաչուսեթսում, Դալասում, Չիկագոյում, Վիսկոնսինում, այդ ապրանքները շատ արագ կերպերով Ատլանտայից ու մնացած տենց հեռու նահանգներից ու Դաժե Լոս Անջելեսի շուրջ քաղաքներից փոքր հավաքում ենք, բերում ենք մենք մեր մոտ պահեստում, զանազանում ենք, որի հետ պետք է գնա, որ ինչ պալետով, ինչ արագությամբ պետք է հասնի մեր ընկերներին ու փորձում ենք այդ հարցերը ինչքան արագ կարելի լուծել ու ստացվեցել է։ Սփյուռքից հայրենիք ուղարկված հումանիտար օգնության հասցեն առաջնագիծն էր։ Այդ օրերին Հայկական բժշկական միջազգային կոմիտեի, Հայ-ամերիկյան բժշկական միության եւ Սփյուռքահայ համայնքների համագործակցությունը օժանդակեց նաեւ որոնողափրկարարական ծրագրերին։ Այս նպատակով Armenia Fund-ի միջոցով հայրենիքին նվիրաբերվեց 10 ամենագնաց։ Դրանից զատ հատկացվեցին մի շարք անհրաժեշտ սարքավորումներ։ Դրանից բացի բժշկական առումով MRI machine ենք ուղարկել, մինչև X-ray machine ենք ուղարկել, CAT scan-ի machine ենք ուղարկել, CT ավելի ճիշտ, field anesthesia անելու machine-ներ ենք ուղարկել, ու դրանք գիտենք, որ հասել է իսկականից մեր զինվորներին օգուտ տվել է։ Ապրանքները գալիս էին անդադար, բոլորն էին ցանկանում մասնակից լինել այդ գործընթացին, ասում է պատերազմի առաջին օրերից կամավոր ընկերների կողքին կանգնած Էդվին Եղնանյանը։ Հիշում է, այդ օրերին ամենահուզումնալից պահն այն էր, երբ Թուրքիան արգելեց Քաթարի ավիաընկերությանը հումանիտար բեռներ տեղափոխել Հայաստան, սակայն ընկերներով դա էլ հաղթահարեցին եւ ինքնաթիռը վայրեջք կատարեց հայրենիքում։ Պատերազմի օրերին միասնաբար գործող կամավոր ընկերները վստահ են, ճգնաժամային իրավիճակներում աշխարհասփյուր հայության ակտիվ ու շարունակական ներգրավումը մեծ արդյունավետություն ունի։ Այդ պատճառով նրանք ժամանել էին Հայաստան անձամբ ծանոթանալու հայրենիքի կարիքներին, իրենց գործընթացն ավելի ճիշտ կազմակերպելու եւ հստակ գործելու համար։ Misinformation is becoming a big issue. I mean, for everybody in the world, but especially for us in our cause. Armenia Fund, has done an incredible job of raising money and rallying all of us in the diaspora to contribute, to help whatever we can. But as far as being more transparent, I've had the opportunity now, and I hope you will as well, to been able to see firsthand some of the most amazing results that are being made with all these contributions. I think moving forward, Armenia Fund can continue to be more transparent. They can show firsthand what their charts look like, where the money's going, and really help combat misinformation from all angles to give everyone else that same peace of mind that their funds and their money from the past and hopefully moving forward will always still be put to good use, because frankly, our people need it, and I find ourselves lucky to have such a well-organized
institution who can actually put that money where it is needed the most. Բարի ողջույն իմ սիրելի հայրենակիցներ։ Դուք գիտեք, որ համահայկական հիմնադրամը Armenia Fund-ը շատ բան տասնյակ տարիների ընթացքում արեց Մայր Հայաստանի ժողովրդի համար եւ հատկապես Արցախի հանրապետության համար։ Եվ Արցախում ամենասպասված եւ ամենասիրված հաստատությունը դա համահայկական հիմնադրամն է, որը տարին մեկ անգամ միավորում էր աշխարհի բոլոր հայերին եւ իշխարի ծրագրեր էր կատարում Արցախում։ Դա առողջապահական հարցեր էր, ճանապարհաշինություն, ենթակառույցներ, ջուր բերել, մշակութային եւ կրթական։ Որի համար մենք շնորհակալ ենք հիմնադրամին եւ շնորհակալ ենք մեր հայրենակիցներին, որոնք մնայուն կերպով երկար տարիներ օգնության ձեռքն են երկարել դեպի հայրենի եւ հայրենի ժողովուրդ։ Այսօր մենք հետ պատերազմյան վիճակում ենք դες։ Ծանր օրերի մեջ ենք եւ ես կարծում եմ, որ այև որ ծանր վիճակում է հայտնվում հայրենիքը եւ ժողովուրդը, մենք ավելիով պիտի օգնենք, որ ամոքենք այդ վերքերը, գոտե պնդենք մեր ժողովրդին, նոր ոգի եւ լիցք տանք եւ չմոռանանք այսօր այս իրավիճակում 120,000 արցախցի է ապրում։ Ամեն մեկ այնտեղ որ ապրում է, ամեն մեկը մեկ մասից սար է։ Յուրահատուկ հերոս է։ Եվ ես կարծում եմ մենք ամեն ինչ պիտի անենք, որ իրենք այնտեղ իրենց արժանապատիվ ձևով զգան համահայկական շունչը, այդ օգնության ոգին միայնակ չզգան։ Եվ կարծում այսօր եթերի ժամանակ մենք ձեզ հետ միասին կտեսնենք ինչեր է արել եւ ինչեր է անում մեր համահայկական հիմնադրամը՝ ի ցույց ողջ հայության։ Բոլորիդ մաղթում եմ առողջություն, ասորտնություն եւ հիշեք մեկ բան. երբ որ ծանր օրեր են, այդ ժամանակ ավելիով պիտի օգնենք մեր հայրենիքին եւ հայրենի մեր ժողովրդին։ Տերն ձեզ։ Հակոբյաններն այն հազարավոր արցախցի ընտանիքներից են, որոնք ստիպված լքել են իրենց տունը խաղաղ բնակավայրերի շարունակական թիրախավորման հետևանքով։ Վարդեր Հակոբյանը Շուշիից է։ 5 երեխաների հետ այժմ Ստեփանակերտի տուն-ինտերնատում է։ Ստեղ բոլորս միասին այս փոքր տեղը մի ընտանիք ենք, աշխատողները, ղեկավարը, ստեղ տնօրենը, նենց մի հատ ընտանիք ենք էլի։ Անվտանգության ուղիղ սպառնալիքի ներքո էին, երբ վերջնականապես որոշեցին լքել հարազատ քաղաքը։ Այսօր ընտանիքի միակ ցանկությունը խաղաղությունն է, որտեղ էլ լինեն, ոտքի կկանգնեն ու առաջ կշարժվեն։ Ասում ենք բնակարանի, դժվար ենք տեղավորում, 5 երեխեքը շատ դժվար են տեղավորում, այսինքն մենակ մարատ այդ տեղում գնում, մենք 5 հոգից տեղ ենք գնում, շատ դժվար է, բայց հույս ունենք տուն կտան, մեզ կապահովեն բնակարանով, կգնանք, աշխատանք կլինի, կաշխատեն, էլի նույն ձև կաշխատեն, հույսով էլի ինչ-որ բանով կօգնեն։ Ձեռք-ձեռքի տված Armenia Fund-ը ուղիղ կապ հաստատելով համայն հայության ու արցախցիների միջև, հաշվի առնելով Արցախում բնակարանաշինության ու ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքների հրատապությունը, ստանձնել է իրականացնել տարաբնույթ ծրագրեր տեղահանված ընտանիքներին օգնելու նպատակով։
Ստեփանակերտում շինարարական թոհուբոհ է, գրեթե ամեն փողոց զերծ չէ անավարտ կառույցներից կամ նոր շենքերի համար փորված հսկա հիմքափոսերից։ Կառուցվում, նորոգվում, ընդլայնվում կամ վերակառուցվում են բնակելի շենքեր, անմասն չէ նաև Տիգրան Մեծ փողոցը։ Այստեղ կառուցվում է 3 բազմաբնակարան շենք, նախատեսված Շուշիից եւ Հադրութից տեղահանված 224 ընտանիքի համար։ Աշխատանքներն ընթանում են ըստ ժամանակացույցի։ Մեր ընկերությունը կառուցում է 12 հարկանոց շենք, նկուղի հետ 13, 48 բնակարանով։ 2 տարուց պիտի ավարտենք։ Այս շինաշխատանքներին զուգահեռ նոր բնակելի համալիր է կառուցվում նաև Աջափնյակ թաղամասում։ Կառուցվում է 15 բազմաբնակարան շենք նախատեսված 235 ընտանիքի համար։ Այն ավարտին կհասցվի 2023 թվականին։ Բնակավայրից բնակավայր տեղափոխությունը ինքնին խնդրահարույց է։ Մարդը կտրվելով իր բնական միջավայրից բազմաթիվ զրկանքների է ենթարկվում։ Այս կերպ հիմնադրամը փորձում է հայրենակիցների կյանքի ուղղությունը տալ ճիշտ դիտանկյունից։ Ամսե ամիս առաջընթացը նկատելի է անզեն աչքով, ամեն ինչ նորովի է սկսվելու։ Ներկապային գտնվում ենք Թումանյան 82 հասցենում, որտեղ Քարավան ընկերությունը կառուցում է բազմահարկ եւ բազմաբնակարան 10 հարկանի շենք, որտեղ նախատեսված է 9 վերգետնյա բնակելի եւ 1 հարկ նկուղային որպես ծառայելու որպես ապաստարան։ Ամեն հարկում նախատեսված է 12 բնակարան, ընդհանուր 108 բնակարան է, որից 92 սենյականոցներ են լինելու եւ 18-ը 3 սենյականոց բնակարաններ։ When I look at that video, I think about my 2 sons. In the exact same way, my son this morning was on his iPad watching a video. But of course, the circumstances my son is in is very different from this little boy. He didn't choose this war. He didn't choose his circumstance. He had no choice. The people in Artsakh were never asked if they wanted any of this. They are simply enduring it. But what that child is missing right now is opportunity and choices in the future. He can't have choices if he doesn't have, at the very least, a secure home to be with his mother, to be with his siblings. We can change that. It is a simple thing to give someone a home. It opens a multitude of opportunities. This child deserves our support. He is one of hundreds, thousands, tens of thousands of children that need our help because they didn't choose this, but we can make the choice to help them. Here at Charlie Can Armenian Community School, our entire student body and our board have been committed to supporting the Armenia Fund by helping to raise thousands of dollars for their annual telethon for over a decade. Last year alone, during the pandemic, we, a small Armenian school in Fresno, California, donated $25,000 for Armenia Fund's effort to aid Armenia and Artsakh during the war and in the aftermath. Over the years, Charlie Can has been a pillar in the Armenian community, participating in many fundraising efforts for Armenia Fund, as we believe that it is our duty as Armenians in the diaspora to stand behind our homeland. We believe that the fruits of our labor have gone to good use. The seeds that have been planted have already begun to bear fruit as Armenia and Artsakh begin to blossom again. Whether it's building or rebuilding schools, roads and homes for refugees, or providing water to remote villages, or medical aid to hospitals, we support Armenia Fund's dedication to a better Armenia. As we look forward to what's ahead for our motherland, we are hopeful and optimistic that the future is bright. We at Charlie Can Armenian Community School are wholeheartedly devoted to raising educated,
proud, intelligent, and culturally aware Armenian youth who will continue to assist Armenia and Artsakh through the Armenia Fund. Հայաստան համահայկական հիմնադրամը մեր ժողովրդի կյանքի մեջ օրհնություն է։ Անցնող դարի բնականորեն բոլորիս համար եղավ դժվար եւ փորձություններով դարիմը, բարեփոխություն էր, որ մենք վտանգի առջև գտնվելով մեր ժողովրդի զավակունք իմի հավաքեցինք եւ համախումբ եւ խանդավառ եւ երանտով նաեւ մեր մասնակցությունը բերինք նյութաբես եւ փարոյաբես Հայաստան համահայկական հիմնադրամին որպես միջոց դեպի մայր հայրենիք եւ հատկապես Արցախ ապրող մեր ժողովրդի զավակաց համար։ Այս տարի հաշվետվության տարին է։ Կուզենք մեր ժողովրդին ցեզի ներկայացնել գդարված աշխատանքի արդյունքը, որբեսի դուք հոգևին բավարարված զգաք, որ այնինչ որ դվիք ձեր հոգու ամբողջ զորությամբ, այդ ամբողջը ի գործ կտրվի հայրենագերդումի սրբազան եւ նվիրական առաքելության։ Հավատացեք այս առաքելության։ Հբարդ հայեր դարձեք, որ այնինչ որ դվիք, նյութը որ դվիք, այսօր հոգի գթարնա եւ կյանք կբերե Հայաստան, հայրենիք եւ Արցախ ապրող մեր ժողովրդի զավակաց համար։ Եկեք բոլորով շարունակենք մեր հանձնարարությունը Հայաստան համահայկական հիմնադրամի նկատմամբ։ Այնինչ որ մեր աչքերով կտեսնենք, Հանալով հանդերձ կատարված աշխատանքի արդյունքներեն, պատմենք նաև շատերուն, թե ինչպիսի բարի առաքելություն իրականացավ եւ բոլորին հրավեր կտանք, որպես իրենց մասնակցությունը բերեն։ Յուրաքանչյուրս մեր ձեռքերը խառնենք Աստվածահաճո այս սուրբ եւ նվիրական առաքելության եւ գործի մեջ։ Հայրենիքը մեր կյանքի նպատակն է եւ Հայաստան համահայկական հիմնադրամը կամուրջ մգնեդե սպյուրքեն դեպի հայրենիք, որբեսի մեր քայլերը առաջնորդենք դեպի մեր հայրենու երկիրը, մեր նախնյաց երկիրը Հայաստան եւ այնտեղ գտնենք նաեւ մեր ինքնության ամբողջ էությունը, նպատակը եւ զգացողությունն ու գիտակցությունը։ Շարունակեք զորավի կանգնել Հայաստան համահայկական հիմնադրամին։ Aesop says, no act of kindness, no matter how small, goes wasted. From its inception, Hovsepian School has always been supportive of the Armenia Fund. We, as a school, as parents and students, we want to give back to our brothers and sisters in Armenia. And giving back means it's an act of kindness, it's an act of mindfulness. And that is so hard to teach to the children. It is easier to teach to be cynical and skeptical, but teaching them to be giving and being kind and being mindful is what I think we should achieve, and this is something that we should strive for. And that's what we believe in at Hovsepian School. And hopefully, we are teaching the future generations that giving and supplying kindness is more important than being critical and cynical and skeptical. Thank you. Being Armenian is my entire identity, and it's something that I appreciate more as I get older. It's just who I am. If anyone comes up to me and asks me where I'm from, I don't hesitate to say that I'm Armenian, and I say it proudly. Հազարների կողքին
Նոր բնակարաններ հին հիմքի վրա։ Ամերիկահայ բարերար Մանուշ Մամյանի եւ Armenia Fund-ի աջակցությամբ եւս երկու գյումրեցի ընտանիք հրաժեշտ տվեց տնակին ու տեղափոխվեց բնակարան։ Ծրագրի շնորհիվ տնակը մշտական բնակության վայր դարձրած 44-օրյա պատերազմում զոհված Հովհաննես Խաչատրյանի այրին Ջուլիետա Մելիքյանն ու բազմազավակ միայնակ մայր Ռեմ Պաշկովան փոխեցին իրենց կյանքի ընթացքը։ Պատահական են արձել են ոստուն, եկել են մի քանի անգամ, այս հարցեր են տվել, իմացել են էլ, որ պայմաններ չունենք, աշխատող չկա, երեխեքն առողջական խնդիրներ ունեն, որպես միայնակ մայր, հետո մի քանի անգամ արձելելուց հետո եկել են էլ, որ տուն են առել, պետք է տեղափոխվենք։ Գյումրու բնակչուհին ծնողների ու 3 անչափահաս երեխաների հետ 10 տարուց ավելի ապրել է ծանր պայմաններում։ Նրա խոսքով երեխաներն այլևս մեկ մահճակալ չեն կիսի։ Տնակում շատ դժվար է, պայմանները շատ վատ են եղել, կոմունալ հեչ մի հարմարություն չենք ունեցել, երեխեքին հյուրանալ բան, քաղաքային բաղնիք ենք տարել միշտ։ Այստեղ շատ լավ է, հարմարվել ենք։ Նույն ժամանակահատվածում ու սեպտեմբեր 1-յան մեկնարկով տրվեց երկու երեխաների մայր Ջուլիետա Մելիքյանի բնակարանային նորամուտը։ Ամեն ինչ փոխվեց հիմնադրամի մեկօրյա այցելությամբ։ Մինչև այդ ամուսնուս հետ ապրել ենք տնակում, բարձով, հետո հիմնադրամը մի օր մեզ այցի եկավ, պարոն Մինասը, և ծանոթացավ մեր ընտանիքի հետ և ասեց, որ այդպիսի ծրագիր կա, կարող է և հենց դուք ձեր ընտանիքը ընտրվի և այդպես էլ եղավ։ Ջուլիետայի խոսքով այժմ երեխաների կենցաղավարման անկյունակարը տունը կա, հաջորդը կրթություն ստանալն է, կարևորը ընտանիքն այսօր կայուն հիմքի վրա է։ Հիմա երեխաներիս ուզում եմ, որ անպայման իրանք ուսում ունենան, մանավանդ Արտուրիկիս հետ կապված, ամուսինս էլ երազանքներ արդեն կապել էր, ու Արտուրս որոշել է դառնալ զինվորական լյոճիկ, ամուսինս վերջի անգամ զանգեց, ասեց անպայման Արտուրիս կուտած թող սորվի։ Տարիներն անցնում են, Գյումրում դեռ պահպանվում են 1988 թվականի աղետի դիմագիծն ամբողջացնող տնակային ավանները։ Այստեղ ապրող անօթևան ընտանիքներին բնակարաններով ապահովելու բեռն իրենց ուսերին վերցրեցին տարբեր բարեգործական կազմակերպություններ ու անհատներ։ Արդեն 6 տարի իրականացնում ենք այս ծրագիրը, այսօրվա երկու բնակարանները նվիրաբերել է ամերիկահայ մեզ շատ սիրելի բարերար Մանուշ Մամյանը։ Գյումրին միշտ գտնվել է եւ գտնվում է Armenia Fund-ի ուշադրության կենտրոնում։ Ես TV-ից տեսամ մի հատ պարոն, մի հատ տուն նվիրավ եւ ես մտածամ, որ ինչ լավ գաղափար է, ես էլ անեմ։ Եվ դիմեցին Armenia Fund-ին և մինչև այսօրս 4 հատ տուն եմ նվիրել և Երանի ուրիշները, ինչպես որ ես ուրիշից գաղափար վերցրամ, իրանք էլ ինձանից գաղափար վերցնեն և նույնը շարունակել։ Մանուշ Մամյանը երջանկանում է թեթևացնելով կարիքավորների հոգսերը։ Նրա խոսքով սոցիալապես անապահով տնակաբնակ ընտանիքներին տնով ապահովելու ծրագիրը կկրի շարունակական բնույթ։ Գյումրու մարդկային ու մշակութային կոլորիտն իրենց ետևում թողնող տնակաբնակ ավաններն այսուհետ չեն կոտրի ոչ ոքի երազանքները։
Although Thanksgiving is obviously a time of family and giving thanks and being grateful for all of our blessings, Thanksgiving also here in the United States is all about football. Now, Bears Nigerian is someone who not many of us in the community were very familiar with, but during the time of the war, he just came out of nowhere and he worked so hard and so tirelessly to make an impact and to make a change. As Armenians, we were aware of what was happening around the world because we were living it, we were breathing it day and night. But what Bears was able to do was reach out to the community beyond the Armenian community. He had the platform and the ability to do that, and he used that as his mission to get our story across. The work that Bears continues to do is not only inspiring, but it truly makes us believe that we cannot forget where we come from, no matter how many years go by. Our roots are always calling us, and it is our duty to always answer that call. Bears Nigerian is an incredible human being. And as I've gotten older, I've really come to appreciate and value how unique it is to be Armenian. Takes me back to really as far as I can remember personally growing up. My parents, my grandparents, the heritage that I was taught that we have. I had had the opportunity to stand in front of the team and talk about Armenia, where it is, why it's important to me. 40 minutes of history / this is why it's such an important time right now, because of the war. This past year, we've seen people all over the country working to make their communities better. Mr. Kraft and the Patriots are known for that, but not every cause close to one's heart is also close to home. Bears Nigerian's mission is focused on a distant land, and the Patriots have embraced it. To Armenians around the world, I just want to give a quick message and let you know that I stand with you during these difficult times. On the NFL calendar, there's a period of time in the middle of the season, which we're actually in right now, where it starts a campaign, which has been going on for maybe close to 10 years now, called My Cause, My Cleats. And there's an auction on the NFL's website. It was incredible. The NFL's My Cause, My Cleats campaign took Nigerians' relief efforts in another direction. When the Patriots played the Chargers, he wore a specifically designed pair of Armenian-themed cleats to benefit ArmenianFund.org. And those shoes got some big TV time during Cam Newton's post-game interview. He looks down and he saw the shoes, and he knew what that was about. He's like, okay, I'm gonna take these. Standing there in my socks, I take them off, we tie the laces together, puts them around his neck, and he does the interview, and a lot of people saw it. And it was a pretty beautiful, unscripted moment that touched a lot of people. It was the highest donation in the history of the My Cause, My Cleats campaign. The winning bid was $40,300. The previous 4 highest bids, one was Pat Mahomes and the other 3 were Tom Brady's shoes. Mission accomplished. Congratulations to Bears, Bill Belichick, Mr. Kraft, and the Patriots on a job well done. Now is not the time to stop. Never is the time to stop. That's just not who we are. Look at history. I mean, tell me an era where people threw up their hands and said, we're done. I don't think this generation wants to be the one to do that. Armenia Fund-ը անցնող դարիներու երկայնքին շնորհիվ իր աշխուժության եւ մեր ժողովրդի անմիջական զորակցության ու վստահության բազմաթիվ ծրագիրներ կյանքի գոչեց, որոնք պսակվեցան հաջողությամբ Մայր Հայաստանի ու Արցախի մեր ժողովրդի կյանքեն ներս զանազան անտաստաններու եւ թաշտերու մեջ։ Արդար ու իրավ է Armenia Fund-ը գոչել
զորակցող ամուր ցերկ, որ իրապի մեջ ունի գենսապեր ծորյաններ, զորս անցանցրույթ եւ գարիկներու առաջնահերթության սկզբունքով գերգարե դեպի արևելք, դեպի հայոց հայրենիք ու հայության ոստաններ։ Անցնող դարվան ընթացքին, երբ մեր հայրենիքը Հայաստան-Արցախ գտիմակրավեր քոյութենական աղետալի դակնապներ եւ ծանրակույն դժվարություններ, Ամերիկայի դարածքին ապրող մեր ժողովուրդը հայուն հադուկ քիդակից ոգի են թելադրված Armenia Fund-ի միջոցով իր անվերաբահ, անմնացորդ, ուժեղ, ամփոփչական եւ զորակցական փազուկը երգարեց դեպի հայոց փննորան ու հայրենի քույր եղբայրներ։ Բարդ են գսել, որ մեր բարեկամներն ու բարերարները, այլև մեր ժողովրդի բոլոր դարիքներ ու զավակները, հատկապես այս իմաստով արժանի են արդար քնահանդանքի եւ շնորհակալական մեծավայելույթ ողջույնի։ Մեզի համար մեծ է ուրախությունը նաեւ հայտարարելու, որ անցյալ ամիսներուն Armenia Fund-ի հոգապարծություն ունեցավ արդար մտածում ու բարի կամքը $1 միլիոն դրամատրելու Լիբանանի հայության օժանդակության նպատակին եւ անմիջապես կորձի անցնելով նշյալ գումարը դրավ Գիրիկիո կաթողիկոսության կահագալ նորին սուրբոծություն դերդեր Արամ առաջին վեապար հայրաբեդի խնամքին ներքև, որբեսի այդ գումարը բաժնվի Լիբանանի մեր ժողովրդին եւ անոր անհրաժեշտ գարիկներու բավարարության առընթեր ըլլա զորակցական նշանակալի խթան ինըբաստ Լիբանանի հայության ազգային ու գրթական հաստատություններու պահպանման ու նորոգ թափով վեր աշխուժացման։ Արայս մենք մեր բարձր քնահանդանքը կհայտնենք մեր ժողովրդի բոլոր զավակներուն իրենց անվերաբահ գործակցության համար։ Armenia Fund-ը մեծ է իր առաքելությամբ, որովհետև մեծ է հոգին հայուն, անսահման է կամքը հայուն, անբացատրելի է ուժը հայուն, մանավանդ երբ ան մեկ է ձագեի ձագ, այլև խմբվելով հայրենական ու ազգային վեհ գաղափարներու շուրջ դարձած է միացյալ փռունցք, առաջ Աստված։ Շամելյան վարժարանի մեծ ընտանիքը աշակերտական ակումբներու եւ ծնողներուն արադացեր նվիրատություններուն շնորհիվ միշտ մենք մասնակցած ենք եւ մեր նպաստը բերած Armenia Fund Telethon-ին։ Անցյալ տարի համաճարակին պատճառով դիրող ծանր պայմաններուն հանդերձ մեր մեծ ընտանիքը քանի շաբաթներու ընթացքին social media կամպեյններով $400,000 գումարը հանքանագեց Արցախի զորակցության համար։ Մեր աշակերտներուն հոգիներուն մեջ կներարկենք անշահախնդիր հայրենասիրության եւ ազգասիրության հունդերը, որբեսի ունենան զորավոր ազգային ոգի եւ հայրենիքին ծառայելու բարձր գիտակցություն։ Անոնց կսորվեցնենք ըլլալ արժանավադիվ հայեր եւ գամուրջներ հաստատելով ամրապնդել իրենց կապերը հայրենիքի եւ Արցախի հետ։ Իբրև ազգ անցել են իվեր մեր հայրենիքին սպառնացող վտանգները չեն հաջողած եւ պիտի չհաջողին ընկճել մեզ։ Պիտի շարունակենք պայքարել, թիգուն կանգնել մեր Արցախին եւ հայրենիքին, մինչեւ որ ունենանք ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ To me, Armenia is DNA. It's the fabric of who we are and certainly of who I am as far as a foundational piece that dictates how I look, how I act, how I behave, how I feel, how I think about the world around me, coming from that DNA, coming through where my ancestors have come from and being able to bring that into being an American and an Armenian American. It's giving me an incredibly strong sense of foundation. It's given me some moral fortitude and character building that I think
I haven't always appreciated, but at this point in my life and in my career, both as a person and a professional, something that I carry with a great sense of pride and honor, and it carries with me every day in who I am and my sense of belonging in place. And Armenia to me is home. It's what I come back to at the end of the day when I think about, both the opportunities that I have and the challenges in front of me. So I just feel honored to have that in my life and as my identity. Արցախյան առաջին պատերազմից հետո վիրավորումներ ու հաշմանդամություն ձեռք բերած անձինք վերականգնողական բուժման կարիք ունեին։ Մարտահրավեր, որը գաղափարի վերածեց բարոնուհի Քերոլայն Քոքսը։ 1998 թվականին Արցախի սրտում բացվեց իր տեսակով միակը՝ Քերոլայն Քոքսի անվան վերականգնողական կենտրոնը։ 23 տարի շարունակ այն նպաստում է հաշմանդամություն ունեցող անձանց ինքնուրույնությանը, անկախությանը, հասարակություն ինտեգրմանը և կյանքի որակի բարելավմանը։ Այստեղ բուժման համար դիմում են տարբեր ֆիզիկական և մտավոր խնդիրներ ունեցող մարդիկ, առանց տարիքային սահմանափակումների։ Կենտրոնն ունի 70 աշխատող, որից 35-ը բժշկական մասնագետներ են։ Ունենք մանկական առողջության կենտրոն, որտեղ տարեկան մինչև 40 երեխա ստանում են բուժումներ։ Ունենք աուտիզմի կենտրոն, որտեղ տարեկան մինչև 60 երեխա աուտիզմ ախտորոշումով ստանում են բուժում և ինտեգրում հասարակության հետ դասընթացներ մասնագետների կողմից, և ավելի քան 1000 հաշմանդամություն ունեցող տարբեր տարիքի մարդիկ վերականգնողական բուժում են ստանում այս շենքում։ Կենտրոնի տնօրեն Վարդան Թադևոսյանի խոսքով, այստեղ ստացիոնար բուժում է ստանում տարեկան 1200 շահառու, սակայն շենքն իր ծավալով չի բավականացնում, այն ընդլայնման կարիք ունի։ Կառավարությունը մեզ հողային նոր տարածք տրամադրեց, որ այդ տարածքը կարևորվում է նրանով, որ գտնվում է հենց մեր վերականգնողական կենտրոնին կից, և ցանկություն կա, որպեսզի այնտեղ կառուցվի նոր ժամանակակից վերականգնողական կենտրոն, բոլոր իր պայմաններով, և հաշմանդամություն ունեցող մարդկանց, և տարբեր խնդիրներ ունեցող մարդկանց։ Նոր մասնաշենքի կառուցման ծրագիրը սպասվում է ապագայում։ Ներկայում Արգենտինայի Armenia Fund-ի և աշխարհասփյուր հայության աջակցությամբ բարեկարգվել է կենտրոնի շենքը, լուծելով նաև նրա արդիականացման խնդիրը։ Սա կարծում եմ առաջի այսպիսի ծավալի աջակցություն էր, որի արդյունքում դուք տեսնում եք մենք ունեցանք շենքի լրիվ արտաքին տեսքը փոխվեց, պատուհանները փոխվեց, դռները փոխվեց, շատ շենքի մեջի բավական դռներ փոխվեցին, որի արդյունքում մենք ունեցանք շատ ավելի բարվոք պայմաններ մեր բուժվողների և աշխատակիցների համար, քան ունեինք մինչ այդ։ Պատերազմից հետո այս ռազմավարական նշանակություն ունեցող հաստատությունը վիրավոր զինվորների հետ էլ ավելի ինտենսիվ է աշխատում։ Առ այսօր այնտեղ բուժում է ստացել 160 զինվոր, իրականացնում են նաև տնային այցելություններ։ 240-ից ավել, կարծում մինչև տարվա վերջ 300 հոգի կունենանք տնային այցելության շահառուներ, և տարեկան 1000-ից 1200 շահառուներ ունենում ենք ստացիոնար բաժանմունքում, ամբուլատոր ծառայություն, ցերեկային ստացիոնարում։ Պատերազմի օրերին էր, երբ ծնվեց 31-ամյա Ռաջիկ Հակոբյանի դուստրը։ Այդ օրերին նա Մաճկալաշեն գյուղի բարձրունքում էր, այնտեղ էլ վիրավորվում է։ Վիրավորվում եմ ոտից, այս ձեռս երկու տեղից ծակել է, մեկ էլ ակաժներս։ Այսօր նա կրկին ցանկանում է բարձրանալ դիրքեր, կենտրոնում անցկացրած երկար ամիսները մեծ արդյունք են գրանցել։ Փոփոխությունը շատ եմ զգում, քայլելս ավելի հեշտ է, աստիճաններով բարձրանալ առաջ դժվարանում էին, հիմա լավ է։ Նույն ճակատագրով 20-ամյա Տիգրան Գաբրելյանը մեխակավանում վիրավորում ստանալուց հետո 9 վիրահատություն է տարել։ Ազդրային վիրավորումը սկվազնոյ բացել, այլ էստե սմտելա տակով հել է։ Ապագա հաշվապահի Տիգրանի լիարժեք բուժումը երկար ժամանակ է պահանջում, բայց փոփոխությունն ակնհայտ է։ 2 շաբաթ որ եկել եմ ստեղ, բայց փոփոխություններ կա։ Ոտս ծնկոս չել ծալվում, էլի այսքան էր, բայց հիմա ավելի է ծալվում։ Տարիներ շարունակ Քերոլայն Քոքս վերականգնողական կենտրոնն իր բոլոր ռեսուրսներն ու կարողությունները ներդնում է հազարավոր հաշմանդամություն ունեցողներին նպատակային աջակցության համար։ Ճգնաժամային իրավիճակներում էլ խնդիրներին դիմակայում է համահայկական ներուժի համախմբմամբ։ Քերոլայն Քոքսն ապացուցեց, որ մարդասիրական օգնությունն ազգային պատկանելություն չի ճանաչում։ Օգնությունը բոլորին ցուցաբերվում է հավասարաչափ ու սիրով։
moving ahead, I hope we see more videos like this, but that depends on us and our belief in this system. We think about rehabilitation and we know that it's a necessity, but unfortunately for people who have spent months fighting for their lives and worrying about where their next meal is going to come from, rehabilitation seems like a luxury, but we can change that. You saw it right there. 160 young men and women are currently being rehabbed at this facility. We need that number to expand because we have to be patient. Rehabilitation takes time. We can't give up on these young souls that almost gave their lives for our homeland. We have to be patient with them, give them the time they need, all the tools they need in order to get back into the world, to get back into the Armenian workforce, to hopefully get married and have children and allow us all to prosper eventually. Սիրելի հայրենագիտներ, այս տարի Հայաստան համահայկական հիմնադրամի 24-րդ Telethon-ի առիթով առաջին հերթին կհիշենք Արցախյան վերջին պատերազմի նահատակված մեր հերոսամարտիկները, որոնք ռազմի տաշտի վրա ինգան հերոսապար, պաշտպանելով հայրենի մեր սուրբ հողը։ Մենք կխոնարհենք անոնց հիշատակին առջև։ Այսօր ժամանակն է մենք ըզմեզ վերահավաքելու եւ ամեն չանք իգործ ցնելու մեր Արցախյան հայրենիքին ի պաշտպանություն եւ պահպանելու ու զորացնելու անոր սահմանները։ Ցարտ հսկայական գործ կատարված է եւ կշարունակվի կատարվել Հայաստան հիմնադրամի բազում ծրագրերու շնորհիվ Արցախի եւ Հայաստանի գարիկավոր շրջաններուն մեջ։ 2020 թվականին չարապաստիկ պատերազմի օրերուն Հայաստան հիմնադրամը իր անհերքելի թերը ունեցավ պատնեշի վրա գեցած զորավիկ կենալով մեր մարտնչող եղբայրներուն եւ քույրերուն հոգալով անոնց անհրաժեշտ պետքերը։ Այսօր այս Telethon-ի ընթացքին ագանադես կլանք Հայաստան համահայկական հիմնադրամի ծավալուն իրագործումներուն եւ դակավին իրագործվելիք նախագիծերուն, որոնք էական կարեւորություն կունենան ամրապնդելու եւ զորացնելու ուղղությամբ մեր հայրենի քաղաքները, քյուղերը եւ շրջանները, անոնց բնակչությունը ապահովելով բարոր կյանքով եւ կենսական պետքերով։ Համահայկական հիմնադրամը հիմնված է հայ ժողովրդի ապրած պատմական աղետներուն եւ փորձություններուն թելատրանքով, որպես աբակա բադուհասներ թիմագայող միջոց։ Որպես այդպեսին, հիմնադրամը վերջին 29 տարիներու ընթացքին իր գործունեությամբ փաստած է իր կարևոր թերը հայ ժողովրդի կյանքին մեջ, բավարարելով հայ ժողովրդի անհրաժեշտ մարդկային եւ ազգային գարիքները։ Հայաստան հիմնադրամը միակ պաշտոնական համազգային կառույցն է Հայաստանի մեջ, որ Արցախի եւ Հայաստանի կողքին ներկայացված են սփյուռքի ազգային հիմնական կառույցները։ Ոստի այս օրերուն, երբ հայ ժողովուրդը դակնաբալի օրեր գաբրի եւ ազգային անվտանգության հարցեր կդիմակրավենք, բոլորիս բարոյական պատասխանատվությունն է համահայկական հիմնադրամը վեր բահել բոլոր դեսագի քաղաքական շահարկումները եւ բահբանել անոր վարգը, որվա հրամայականեն թելադրված եւ հայրենիքի համար այս օրհասական օրերուն գագնգալենք, որ հայ ժողովուրդն ու իր ղեկավարությունը միանալով սփյուռքի համայնքներուն մեկ բռունցք դարձած համախմբվին ասկովին եւ համահայկական դարողությամբ միասնական գերբով դեր գենանք մեր երկրի ճակատագրին, մեկտի տնելով մեր մանր մունր ու աննշան տարբերությունները։ Ռամգավար ազատական գուսակցության Արևմտյան Ամերիկայի շրջանային վարչության եւ համայն անդամակցության անունով գոչ կուղենք հայ ժողովուրդը պակասնող բոլոր դարերուն եւ հարանվանություններուն զորավիկ կանգնել համահայկական հիմնադրամին, որովհետեւ ցերկ երկարածնանք մեր հայրենիքին եւ Արցախի անսասանության։ Բարի կողապանության օր կմաղթեմ բոլորիդ։ Շնորհակալություն։
when you're cut off from your roots, you have to create an environment where your culture and your future generations can thrive. Անունս Դավիթ Ղուգասյանն է, դնորենն եմ Մեսրոպյան ազգային վարժարանի։ Մեսրոպյան ազգային վարժարանը համահայկական հիմնադրամի սկզբնական օրերեն ի վեր զորավիկ կանգնած է եւ անգամը որ ազատ եւ անկախ հայրենիքը հիմնվեցավ, հիմքերը դրվեցան, Մեսրոպյան վարժարանը իբրև զավակ նաեւ այդ հայրենիքի իր կորձոնթերը ունեցած է։ Աշակերտներուն ընդհանրապես երբ որ արիթը դաս գփայլին, հայրենիքը եւ Արցախը հավերժական են։ Մենք կերտանք եւ գուքանք եւ պետք է աշխատենք եւ մենք ալ աշակերտներու մեջ, շրջանավարտներու մեջ հաստատենք այդ հավատքը, որ կաշխատենք մեր հայրենիքի եւ Արցախի, մեր ժողովրդի, մեր մշակույթի հավերժության համար։ Armenia and Artsakh have seen better days than they're seeing today. Եվ այդ դակնաբի մեջ, այսօրվա դակնաբի մեջ, այլ ավելի կարևոր է, որ Արցախը եւ Հայաստանը մեր այսինքն սփյուռքի խնամքին արժանանան. So this is not for us, it's not just for today, it's for today and tomorrow's tomorrow. Hi, I'm State Senator Anthony Portantino. As we celebrate Thanksgiving at home, I want to say thank you to all of the generous donations to the Armenia Fund. Recently, I had the pleasure and honor of going to Artsakh, and I visited a school. Now, on the outside of the school, there were still bullet holes from the war, but on the inside, I saw the benefit of the efforts that Armenia Fund put to rebuild the classrooms to help the students have a place to learn and thrive. Even though that school is 1,000 yards from an Azeri camp, the spirit and children were thriving. So thank you, Armenia Fund, for all that you're doing. Thank you, everybody who has stepped up and raised generous sums of money to help put food on the table, children's smiles in classrooms, and build homes. We've all come together to make sure that we come through the aftermath of the 44-day war. Armenia Funds has stepped up through your generous donations. So again, we sit in our homes in the U.S. and around the world. We celebrate Thanksgiving, but we also appreciate all of the generosity of folks who helped make this effort possible. So thank you. Jean-Marie Atamian was born and raised in Manhattan and is a partner in a large international firm. For over 30 years now, he has been making donations to help rebuild and enhance the homeland. He doesn't see his work as charity. He sees it as an investment in the future of a people. Although he wasn't born there, he felt that Armenia was his home. And the first time he stepped on that land, he felt that way. Inspired by the work of other benefactors, he decided to adopt a village and has since been responsible for the building of 20 homes, a medical clinic, and a kindergarten in Tavush. He has been an ardent supporter of the Armenia Fund since its inception, and the last week pledged to build 2 additional homes. I'm a partner in a large international law firm. I grew up in Manhattan, spent my entire life on this small island. When my wife and I got married, and my wife is Armenian, we decided that we should take a trip to Armenia. And although I'd never grown up in an Armenian environment, the
trip to Armenia was an eye-opener. It's very hard to put into words, but when we arrived in Armenia, when you get off that plane, we felt like we were at home for the first time. We were inspired about 10 years ago by several Armenia Fund donors who decided to individually or with a very small group of friends adopt a village. So we decided that we would try to leave a real mark by adopting a village of our own. We traveled to the Tavush region and found a village of about 1,100 Armenians right on the border with Azerbaijan. And it had a village that we thought had real possibilities, but its infrastructure had fallen by the wayside. And so for the last few years, we have been rebuilding and building new houses in the village. We are now on our 20th home approximately. I can't imagine a more satisfying experience than to hand over the keys of a new house to a family that had previously been living in truly substandard housing. You basically are giving a family a new lease on life by giving them a new home. Once we decide to focus on, for example, rebuilding a family's house, I will create a tab in my scrapbook, if you will, and typically have before and after pictures. It's a great honor to be able to help these families because they're all incredibly deserving. And it is my hope and expectation that when I'm too old and feeble to travel to Armenia myself, our children will continue this work. I will hand off these scrapbooks, if you will, to the kids, and they'll be able to follow up with these families and hopefully form bonds with their children. We don't view what we do as charity. We view what Armenia Fund and our family can do through Armenia Fund with its other donors as investments in the country's future. The amount of work that the fund has done throughout the country is simply amazing. And for any skeptics out there, if there are any, I would invite them to go to Armenia and to inspect some of the projects that Armenia Fund has completed over the years. My personal view is that money is not an end in itself. It is a tool. It can be used wisely or it can be squandered. I would rather spend my resources on something more permanent, such as the investments that we make through Armenia Fund in Armenia. Thank you, Jean-Marie, for your generous contribution. Thank you for standing by Artsakh, Armenia, and Armenia Fund all these years. Please, I want everybody to know that Jean-Marie has given these homes to the multi-children families of area of Getavan, and he sponsored and pledged 2 more homes for this coming year, totaling about $150,000. Thank you, Jean-Marie. Գետավանցիներն իրենց գյուղը Մարտակերտի դարպասն են համարում, հարկ եղած դեպքում էլ պաշտպանում մինչև վերջ։ Գյուղի բնակիչ բազմազավակ հայր Գևորգ Սարգսյանը սահմանային լարումը իմանալուն պես դիրքերում էր։ Նա միայնակ չէր, ամբողջ գյուղն էր ոտքի կանգնել։ Գյուղի վրա խփել են, գյուղի մոստի խփել են, անտառներին խփել են, մեր տղերք շատ ձիգ տղերք էին ես զորակի։ Գյուղի ժողովուրդներ մեծերն էին, սախստեից օգնում էին, փետը ուղարկում էին, հացը ուղարկում էին, ջուրը ուղարկում էին, սա օգնում էին տղերքին։ Պատերազմից առաջ էր, երբ ստացան նոր բնակարան ստանալու լուրը։ Այլևս հնարավոր չէր ապրել հայրական տանը, ընտանիքը մեծ էր, տանիքը փոքր։ 5 երեխան որ ծնվել էր, խոստացել էին, այսինքն համայնքի ղեկավարը ասեց, որ տուն ուսարկվելու է ու տենց էլ եղավ։
Ինչպես սեփական հողի, այնպես էլ ընտանիքի նկատմամբ Գևորգ Սարգսյանի ուշադրությունը չի պակասում։ Նրան էլ ավելի է զգոնացնում երեխաներից ամենափոքրի 5-րդի ծնունդը։ Ու թեև համայնքը թշնամու դիտակետի տակ է, այնտեղից չի պատրաստվում դուրս գալ։ Եթե 5 երեխան կա, տրապատասխանատվությունը արդեն կա։ Պատրաստ ենք, աշխատենք, այդ երեխեքին հասցնենք իրենց նպատակին։ 2 հատ տղա կա, պիտի ծառայեն անպայման, իրանց պարտքն էլ տան հայրենիքին, մնացածը գերեվա էլ է արդեն։ Իհարկե մնալու ենք։ Մեկա որտեղ էլ գնանք, ստե ձգումը։ Հենց գյուղպահողներով էլ առանց թևաթափ լինելու շարունակում են մնալ իրենց համայնքում։ Այդպես էլ Սփյուռքից հայրենիք ու հակառակը, հայրենիքից Սփյուռք սեփական հողի վրա ապրելու միասնական պայքարով Armenia Fund-ի եւ Համայնայության աջակցությամբ Գևորգ Սարգսյանի ու Սամվել Վերդյանի բազմազավակ ընտանիքներն արդեն մի քանի ամիս է, ինչ նոր օրը նոր տանն են դիմավորում։ Նրանց համար կառուցած այս բնակելի տները հագեցած են նաև կահույքով ու կենցաղային տեխնիկայով։ Արցախի Գետավան գյուղում իրականացվեց հերթական ծրագիրը, կառուցվեց 2 տուն բազմազավակ ընտանիքների համար։ Այս ծրագրի հովանավորը մեզ ամերիկահայ բարերար Ժան-Մարի Աթամյանն է եւ իր ընտանիքը։ Համայնքում հիմնադրամը կառուցել է Գետավան համայնքի գյուղապետարանը եւ ակումբը, կառուցել է Գետավան համայնքում նաեւ ջուրը։ Մեր շնորհակալություն ենք ասում եւ քաղաքաշինության նախարարության եւ հիմնադրամի մեր ներկայացուցիչներին բոլորին։ Կարող եմ ասել, որ Գևորգ Սարգսյանը արժանի ավելին իր ապրելաձևով, իր հայրենասիրությամբ։ Armenia Fund-ն իր աշխարհասփյուռ հայության աջակցությամբ ոչ միայն սատարում է նման ընտանիքներին, այլև հարմար միջավայր ստեղծում նրանց բարեկեցությունն ապահովելու համար։ Նոր ծրագրերը դեռ առջևում են։ Լեռները կոտրող ականանետեր, ռադիոկապ, տագնապի ազդանշան ու քար լռություն։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնն է։ Armenia Fund-ին համայնհայության հանգանակություններով այստեղ գործող գերժամանակակից լաբորատորիայում հերթով տեղադրում հարմարեցնում են պատերազմի ժամանակ վերին վերջույթները կորցրած տղաների ձեռքի բիոնիկ պրոթեզները։ Այն 36 գործողության հնարավորություն ունի։ Գործառույթներից 18-ը հենց պրոթեզի վրա է, մնացածը կարգավորվում է հատուկ ծրագրի օգնությամբ։ Մինչև պրոթեզի տեղադրումը մասնագետները գնահատում են ձեռքի ամպուտացիաներ ունեցող զինվորների ֆունկցիոնալ վիճակը, որպեսզի պրոթեզները լինեն յուրաքանչյուր զինվորի անհատական կարիքներին ու կարողություններին համապատասխան։ Վերին վերջույթի պրոթեզավորումից արդեն իսկ օգտվել է 20 շահառու, ընդհանուր տրամադրվել է 22 ձեռքի պրոթեզ։ Վերադարձ աշխատունակությանն ու ինքնուրույն կենցաղավարմանը։ Էդմոն Հովակիմյանի սպասելիքներն արդարացան, երբ առաջին անգամ կրեց իր համար նախատեսված պրոթեզը։ Այսօր նա գործում է 2 ձեռքով։ Սկզբի մի 2-3 օրն էր, որ հարմարվել է մի քիչ դժվար էր, որովհետև ինքը ծանր է, անսովոր է, քո վրայից ոնց որ ինչ-որ մի բան կախված լինի, հետո արդեն դառնում է սովորական, ու հիմա օրինակ
Այնպես է, որ առավոտ երբ որ արթնանում եմ, հագնում եմ, ու մինչև երեկո հիմնականում տանը չեմ լինում, մինչև երեկո նույնիսկ ուշ գիշեր ձեռքիս է լինում ու չեմ էլ նեղվում, չի էլ հոգնեցնում։ Պրոթեզը երբ որ եղավ, քանի որ երաժիշտ է եղել ու ռեստորանային կյանքին ծանոթ էի, որոշեցի, որ դե չէի կարա էլ նվագեի, որոշեցի շոումեն, հանդիսավարի գործով զբաղվել ու ստացվեց։ Ռազմադաշտում նույն սցենարն ապրած ասկերանցի Զավեն Բեգլարյանի կյանքը նույնպես իր հունով է ընթանում։ Նա իր հայրենի Խնձորեստան մեկնեց նույնպես երկու ձեռքով, նորից բահ վերցնելու պատրաստակամությամբ։ Կարեն Խլոպուզյանը զինվորի տուն եկավ երկու ձեռքի ամպուտացմամբ։ Վերին վերջույթների կորստից հետո կարոտել էր ձեռքերի վերից վար շարժումների։ Այսօր դա իրականություն է դարձել։ Այս տղաներն արդեն ընկերացած բուժաշխատողներին հարց ու պատասխանի մեջ են փնտրում իրենց սպասելիքների ու անսպասելիի մասին երազանքների իրականացումը։ Հիմնադրամի ու զինվորի տան պատասխանը նրանց իրենց լիարժեք զգալու կարողությամբ տուն վերադառնալն է։ One thing as a community that we can all unite in is the fact that we need to do what we can to say thank you to the brave men and women who were part of this war and who are left with these scars, missing limbs, lives changed forever. Those who were lucky enough to not lose their lives have a new reality. This is the reality they have to live with, but we don't want them to think that things are over for them or they don't have a future. Prosthetics will change their lives and make them believe in themselves, give them the confidence they need to pursue other avenues. Just adjust to the new reality of their lives. And you can help be a part of that. ArmeniaFund.org is where you can go if you would like to be a part of something like this, to change someone's life forever. Or call 1-800-888-8897. Սիրելի հեռուստադիտողներ, 44 օրվա Արցախյան դաժան պատերազմի աղետալի հետևանքները պատճառ եղան, որ Հայաստան համահայկական հիմնադրամը փոխե իր ավանդական ռազմավարությունը, անցնելով ենթագարուցայինեն եւ զարգացումեն թեպի մարդկային գարիքներու լուծման ծրագիրներ, ինչ որ անմիջապես գործադրվեցավ։ Այսպես պատերազմի հետ կապված առողջական խնդիրներ լուծող, բժշկական եւ առողջապահական միջոցներու, վիրավոր զինծառայողներու համար պրոթեզներ հայթայթող ծառայություններու աջակցություն մատակարարեց հիմնադրամը։ Ներկայիս մեր կենտրոնացումը 1100 նոր տուներու կառուցումն է, որոնք հատուկ նախատեսված էին Հադրութի եւ Շուշիի դեղահանված ընտանիքներու համար, եւ երբ շինարարական այս աշխատանքը դարվի, նախադեсված է նաեւ բնակարաններու կառուցման հավելյալ ծրագրեր որդեգրել։ Եվ այս բոլորը կդարվի ուղղակի մեր շրջանի վերահսկողության տակ։ Քոհապանության այսօրվա առիթով մեր կողունակությունը կհայտնենք մեր համայնքի հայրենագիցներու ցուցաբերած պատասխանատվության եւ միասնական ոգին համար, որոնք անմիջականորեն մասնակցեցան պատերազմին նվիրված արտակարգ դրամահավաքին եւ կվստահեցնենք, թե Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի կառույցը բացարձակ թափանցիկությամբ կգործե եւ իր հաշվական ամբողջ ելևմուտքը եւ գիրքերը
ենթարկված են դեվական արտաքին հաշվեկնության external auditing-ի, որը հանձնված է ամերիկյան համբավավոր ընկերությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, հայրենի ժողովրդին կողքին ըլլալու մեր աշխատանքը ինչպես երեք այսօր վերանորոգ տապով կշարունակվի։ Շնորհակալություն։ Գիտեք, Հայաստանի մեջ ապրիլը կամ Արցախի մեջ ապրիլը իբրև հայ գուտա ադսկացումը գարձեք ավելի լիարժեք ձևով մեկը գաբրի իր ազգությունը եւ գծարայե իր հողին։ Բայց մենք երբ այսօր սփյուռքի մեջ կաբրինք, մենք ալ մեր գարքին գուզենք օգտակար դառնալ մեր հայրենիքին։ Ես Ռիթա Բոյաջյանը գլամ Կալիֆոռնիա հայ քույրերու վարժարանի փոխտնօրենուի։ Դպրոցը դարիները իվեր օժանդակած է եւ փորձած է օգտակար դառնալ համահայկական հիմնադրամի Հայաստանի համահայկական հիմնադրամի եւ իր ղարքին աշակերտները նաեւ ոչ թե միան դրամ դված են կամ նյութական օժանդակություն ըրած են, նաեւ այդ նյութականը ապահովելու համար կատարած են այլ աշխատանքներ, վաճառած են գարգանթակներ, վաճառած են այլ տեսակի բաներ, որովհետեւ անոր նյութականով օժանդակեն նաեւ համահայկական հիմնադրամը։ Նկատի առնելով, որ համահայկական հիմնադրամը ոչ թե միայն նյութական օժանդակություն բերած է մեր Հայաստանի եւ Արցախի ժողովրդին, այլ այս հիմնադրամը գրծած է իր ձևով, իր աշխատանքներով միացնել աշխարհի դարածքին վրա գտնվող բոլոր հայությունը։ Այսօր ուր որալ գտնվիր հայը, որ մեկ քաղուտի ալ մեջ որ գտնված է, հիմնադրամին օժանդակած է, հիմնադրամին օգնած է։ Հետևաբար սա կնշանակե թե հիմնադրամը ոչ թե միայն տրամաբակրած է, այլ նաև միացուցած է համայն հայությունը աշխարհի դարածքին։
Ամեն տարի նոյեմբեր ամսուն Թավյան մանգամսուր մանգաբարդեզը ջաշի վաճառք մը կգազմագերբե, որուն հասույթը գնվիր է ամբողջովին հայկական հիմնադրամին։ Անունս Կարին Չուկադարյան է, ես Լևոն եւ Հասմիկ Թավլյան մանգամսուր մանգաբարդեզի վարիչն եմ։ Հայկական դպրոցը եւ հայկական մյուս քույր միությունները շատ կարեւոր դեր կխաղան սպյուրքի մեջ մեծող հայ երեխաներու կյանքեն ներս։ Այս դպրոցներն ու միություններն են, որ այս երեխաներու մեջ կսերմանեն հայկական ոգին, կսորվեցնեն մայրենի լեզուն հայերենը եւ զանոնք հոգեպես կգաբեն մեզ մե հերու գտնվող հայրենիքին Հայաստանին եւ Արցախին։ Ինչպես մեր բոլոր մյուս քույր վարժարանները, Թավլյան մանգամսուր մանգաբարդեզնալ ամեն տարի իր մասնակցությունը կբերե հայկական հիմնադրամին։ Տարերե ի վեր հայ ժողովուրդը անցած է շատ մեծ դժվարություններեն, բայց բնավ հուսախաբ չէ եղած։ Մեր միասնագամությունը պատճառ դարձած է, որ մենք քոյադևենք եւ մեր հայրենիքին նեցուկ կանգնենք։ Երբ կսենք հայրենիք, նկատի կունենանք Հայաստանը եւ Արցախը, որովհետև թե Հայաստանի եւ թե Արցախի մեջ ապրող բոլոր հայերը մեր քույրերն ու եղբայրներն են եւ անոնք միշտ կարիքը ունին մեր աջակցության եւ օգնության։ Միասնապար շարունակենք այս սրբազան գործը եւ միշտ օգնենք Հայաստանի եւ Արցախի մեր քույրերուն եւ եղբայրներուն։ I have this platform where I create fashion and beauty content. When the war happened, you know, everything went out the window, and I felt like, what's the point of having this platform if I can't use it to talk about issues that are important to me? So during the war, I did whatever I can to really get the word out, especially when the media was being biased and not reporting the entire truth of what was going on. And that meant, you know, doing email campaigns, reaching out to PR and law firms that were helping the opposite side whitewash their war crimes. And we were able to actually reach out to over 75,000 emails to SpaceX, for example, to get them to drop the satellite that they wanted to launch into space to help Turkey. And that was a powerful thing. And I think, you know, anyone that has a platform, if they can use that to do good, makes such a difference. Armenia Fund-ը համայնհայության աջակցությամբ Արցախում իրականացնում է վերականգնման ու զարգացման տարաբնույթ ծրագրեր, ուղղված ոչ միայն տեղահանված ընտանիքների խնդիրների լուծմանը, այլև ենթակառուցվածքների ու կրթական ոլորտի զարգացմանը։ Կենսական ծրագրեր պատերազմի հետևանքով առաջացած մարտահրավերները հաղթահարելու համար։ Հետպատերազմյան շրջանում շենքային խնդիրների պատճառով Արցախի մի շարք բնակավայրերում դադարեցվել էին դպրոցների աշխատանքները։ Այժմ ավերածությունների ենթարկված կրթօջախները հիմնովին վերանորոգվում եւ ընդլայնվում են, աշակերտներին հարմարավետ ուսումնական դասապրոցեսով ապահովելու համար։ Շրջանների բնակիչները դպրոցների վերաբացման մեծ սպասումով են։ Արցախում կրթությանն աջակցելու իր ռազմավարությանը համահունչ Armenia Fund-ը Ասկերանի շրջանի Իվանյան համայնքում վերանորոգում է Գրիգորյանի անվան դպրոցը։ Իրականացվում են դպրոցի մասնաշենքի եւ սպորտդահլիճի ճակատային հատվածների, ինչպես նաեւ ներքին տարածքների կոսմետիկ հարդարման աշխատանքները։ Դպրոցից դպրոց, նույն ոգով շարունակվում են Մարտակերտի շրջանի Չլդրան համայնքի միջնակարգ դպրոցի վերանորոգման ու կցակառույցի կառուցման աշխատանքները։
Այստեղ ուշադրության կենտրոնում են նաև բարձրագույն ուսումնական հաստատությունները։ Արցախի պետական համալսարանում ընթանում են առաջին, երկրորդ, երրորդ մասնաշենքերի կառուցումն ու 4-րդ, 5-րդ մասնաշենքերի վերակառուցումը։ Պատերազմից տուժած տարածքներում դպրոցների պահպանման հիմքում կրթության հասանելիության բարելավումն ու կրթական միջավայրի որակի բարձրացումն է։ Աշխատանքները տարվում են միմիայն դպրոցականների և ուսուցիչների համար անվտանգ, առողջ ու գրավիչ մթնոլորտ ստեղծելու համար։ Վերակառուցվելու, վերականգնվելու և ոտքի կանգնելու համար կարևորագույն հանգամանքներից է մեր ապագան, մեր երեխաները։ Այն ամենը, ինչի մեջով այս երեխաները անցան, անգամ հասուն մարդկանց համար է դժվար անցնել։ Երեխաներ, որոնք կորցրեցին իրենց ապրելու վայրը, իրենց բնականոն կյանքի ընթացքը, որոնց համար մենք այսօր կարողանում ենք ձեր օգնությամբ ստեղծել իրենց հարիր ուսումնական հաստատություններ, դպրոցներ, համալսարաններ։ Եկեք շարունակենք օժանդակել, որպեսզի կարողանանք օգնել այս երեխաներին, որոնք պետք է ունենան բարեկեցիկ ապագա։ Բժշկական առաքելությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան։ Armenia Fund-ի և Glendale Adventist բժշկական կենտրոնի համագործակցությամբ բուժհաստատության բարձրակարգ բժիշկների խումբը 2015 թվականից մարդասիրական ծրագրով անվճար բուժծառայություններ է մատուցում Հայաստանում և Արցախում։ Իրականացնում են հիվանդների հետազոտություններ ու վիրահատություններ տարբեր մասնագիտական ուղղություններով։ Հիվանդանոցներին տրամադրում են արդի սարքավորումներ և բարձրորակ դեղորայք։ Տարեցտարի կատարելագործվող բուժման և խնամքի ընթացակարգերին սակայն խոչընդոտեցին համավարակն ու պատերազմը։ Առ այսօր բժիշկներից շատերն ինքնակամ գալիս են ու շարունակում ծրագիրը։ Ընդհանուր վիրաբույժ Արմեն Գրիգորյանի այցը Հայաստան 2004 թվականին էր։ Նա մեկն էր այն 100 բժիշկներից, ով կապվեց Արցախի հետ։ Այնտեղ ձեռք բերած ընկերների հետ էլ 2019 թվականին նորից վերադարձավ, կատարելով 20 վիրաբուժություն։ Պատերազմի օրերին էլ Գորիսում էին, վիրավորներին միաժամանակ բուժում էին 3 կենտրոններում։ Այսօր 6 ընկերներով կրկին այստեղ են։ Մենք էլ փորձում ենք գանք, որ ավել իրար հետ գործենք, եւ ինչ որ Ամերիկայում կա, որ այստեղ չի հասել, փորձենք բերենք մեզ հետ եւ այդ իրար հետ ուժեղանանք։ Ընկերոջը գաղափարակից դարձած գաստրոենտերոլոգ Էդգար Մեթիխանին ասում է, թեև կարճ ժամանակով են եկել, բայց անելիք շատ ունեն։ Մեր շաբաթ ենք ստե, այս պարտքեզ ետ գործելու եմ, բայց հույսով մյուս տարի մեծ խումբով նորեն ամենս կանք եւ մեր գործերը շարունակենք իրարից հետ եւ ուրիշ բժիշկների հետ։ Նրանց հետ համակայլ աշխատանքներին մասնակցում է նաև պրոֆեսոր Նիշահը։ Արմատներով հայ չէ, բայց օգնելու ցանկությունն է մեծ։ The main reason is the humanitarian aspect of what we are doing and what we've done, and hopefully we will continue to do. There is a great need, and the people here have been so welcoming and grateful. Կոլոպրոկտոլոգ, էնդոսկոպիստ Վարդգես Հովսեփյանի հետ բժիշկներն առաջին անգամ հանդիպել են Արցախի հանրապետական հիվանդանոցում։ Միասնական աշխատանքով մեծ արդյունք են գրանցել։ Եկել են մեզ օգնել ամեն ինչով։
թե փորձով, խորհրդով, միասին գործելով, իրենց փորձի փոխանակումով եւ վերջացած ամենատարբեր գործիքներով, որ մեր առօրյա մեզ պետք է գալի։ Armenia Fund-ը կամուրջ է Glendale Adventist-ի եւ հայրենիքի միջև։ Բժիշկներն այսօր այստեղ են ոչ միայն առօրյա բուժական, այլև աշխատանքի որակի լավացման նպատակով։ Հայաստան եւ Արցախ այցելությունները շարունակվելու են, հաջորդիվ մարզային այցելություններն են։ «1988 թվականի դեկտեմբերի 7-ին ցնցվեց Հայաստանը, հատկապես Սպիտակն ու Գյումրին։ Հանկարծակի գետինը փախավ, ինչպես հազարավոր ընտանիքների, այնպես էլ առաքելյանների ոտքերի տակից։ Տանիքը դարձավ վրանը, հատակը հողը։ Հետագայում վերածվելով տնակի ու այդպես 30 տարի։ Այժմ էլ անկյանք տնակի պատերն ապրեցնում են տան հարսը Արմենուհին, 3 երեխաներն ու ամուսինը, դժվարությամբ, բայց պատվով։ Չկա պայմաններ, երեխաներ արդեն մեծ են, ամեկը շատ նեղ պայմաններում են, քայքայված տնակը, առնետներով լի, քամիներ լինում է, այդ քամիներից ահավոր վախենում ենք, տալս շուտում կզանգե, թե ինչ եղավ, ձեր տունը, ձեր կռիշը, չէ, ուղղակի անձրևներին կատակը լավ։ Տարիներ առաջ աղետը դիմադրելուց հետո հաջորդ քայլը նոր բնակարանի դուռը բացելու փաստաթղթային մրցավազքն էր։ Ժամանակն անցնում էր, հարցումի պատասխանը ուշանում, ակնկալիքները եւս։ Ես օրը եկա, արդեն երեխաներս ծնվեցին, հետո արդեն թղթեր տվեցինք առաջ, որ պետք է տուն ստանանք։ Հետո մինչև 2008 թիվն էր տված այդ կոնկրետ ժամանակը, որ պետք է դիմումներ տային, որ տուն է ասենք կորցրել, մենք ուշացրել էինք, ոնց որ մեր ամիսը ուշացրած եղնենք, ու մեր դիմումները չընդունեցին, իրանք ասեցին, որ ձերը կմնա այն ընտանիքների հետ, ով որ բազմազավակ ընտանիքներ են, շատ ընտանիքներ են։ Սպասումի սահմանը դեպի նոր տան դուռը գծած Արմենուհին ձեռքերը վայր չդրեց։ Հաջորդ նամակն ուղղված էր Armenia Fund-ին։ Այստեղ արդեն նշմարվում է իր ձեռքով ու սեփական բանալիով նոր տան դռան բացման օրը։ Տալս է առաջարկել հիմնադրամը, ինքն էլ է ստացել հիմնադրամով, առաջարկեց մի 3 տարի առաջ, օգնեց ինձ նամակ գրելով, նամակ գրեցինք ու ոնց որ ասեցինք տա Աստված, աղոթեցինք, չդեմ այդպես տվեցինք։ Հիմնադրամի զանգահարեցին եւ ասեցին, որ ձեր դիմումը ընդունված է եւ պետք է գանք նկարահանման։ Ու չենք հավատա, մինչեւ հիմա ես չեմ հավատա, որ պիտի ստանամ տուն։ Չգիտեմ։ Կսեմ եւ ինձ եղնեմ նոր հավատամ։ Չգիտեմ, ես գիտեմ, թե ասենք որ տուն ստանամ, սա փոխվելու է ամեն ինչ։ Այդ է։ Հիմնադրամի յուրաքանչյուր զանգն Արմենուհուն ու ընտանիքին էլ ավելի է մոտեցնում սեփական բնակարանին ու անձնական սենյակներն ունենալու երազանքին։ Տունը կահավորելու մասին դեռ չի մտածում, բայց հյուրերի ցանկն արդեն որոշված է։ Երեխեք անսահման, չգիտեմ։ Ամեն օր կսեն, թող կսեմ համահայկականն են զանգել, всё, 3 զանգել էին, արդեն բան երեցի, սաղին զանգի, թե մեր տունը համահայկականն է զանգել, շուտով տուն ստանանք։ Արդեն պլանավորեմ գա, թե ում պիտի կանջեմ այդ բանին, այդ տան հյուրերն ով պիտի եղնին առաջինը։ Չգիտեմ։ Շատ մարդու։ Շուտով շատ կլինեն նաև այս նորակառույց թաղամասի շենքերի բնակիչները։ Ամենայն ճշգրտությամբ տարվող շինարարական աշխատանքները հենասյուն են նրանց խարխլված երազանքներին։ Կառուցվում է 2 բազմաբնակարան շենք եւ 50 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ, սնուցվող արևային հոսանքով։ Մեկնարկը տրվել է Armenia Fund-ի «Մեր Գյումրի» ծրագրի շրջանակներում։ Այդ կերպ կլուծվի տնակներում ապրող շուրջ 40 ընտանիքի կացարանի խնդիրը։ Կատարվում էր երկաթբետոնյա կոնստրուկցիաների հավաքման աշխատանքները, փուլը գտնվում է այդ փուլում։ Արդեն նույն 2 մասնաշենք են, շինարարությունը 2 մասնաշենք է, առաջին մասնաշենքում արդեն ծածկվում է երկրորդ հարկը,
երկրորդ մասնաշենքում կատարում էր երկրորդ հարկի սյուների կոշտյան կողերի կաղապարման աշխատանքներ։ Ու առաջին մասնաշենքում նաև մեկուղային հարկի միջնորոգներն են կառուցվում։ Ու փուլը հիմա էս է, երկրորդական աշխատանքները սկսում են ավելի ուշ։ Տարածքի բնակիչների զբաղվածության խնդիրն այստեղ ևս կարևորվել է։ Շենքերի ձեղնահարկերում կգործեն արվեստանոցներ, նրանց նոր մասնագիտություն ու աշխատանք ձեռք բերելու հնարավորություն տալու համար։ Տնակներից ազատվելու բնակարանաշինական այս ծրագիրը կլինի շարունակական։ Հիշեցնենք, որ Armenia Fund-ը 2012-2019 թվականներին 45 բնակարան է հանձնել երկրաշարժի հետևանքով իրենց տունը կորցրած ընտանիքներին։ Ակնկալվում է շենքերը շահագործման հանձնել 2022 թվականի կեսերին, սակայն շինաշխատակիցները ցանկանում են գործն էլ ավելի շուտ ավարտին հասցնել։ Տեմպերը նորմալ են, բավարարում են մեր պայմաններին, ու մենք պետք է ավարտենք ծրագրով հաջորդ տարվա օգոստոսյան մինչև, բայց մենք ցկտելու ենք կամ այս տարի ավելի շուտ ավարտել, այդպես ասեմ։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, գիտակցելով պահի լրջությունը, թե ինչ սուր է կախված հայ ազգի գլխին, ես կուզենայի, որ մենք լինենք էլ ավելի համախմբվենք եւ ամեն մարդ եթե կարողանա իր գործը կատարել, մեր ազգը կարող է հասնել մեծ հաջողությունների։ Ես Ռոբերտ Օղլախչյանն եմ, արդեն հեռուստաընկերության տնօրենը, սկսված օրվանից համագործակցում եմ հայկական հիմնադրամի հետ, տարիներ շարունակ եւ ես եւ իմ ղեկավարած բիզնեսը հարյուրավոր հազարների գումարները փոխանցե հիմնադրամին եւ իմ համար հիմնադրամը միշտ եղել է վստահելի կազմակերպություն, որի միջոցով կարողացել են կողմությունը հասցնել եւ Հայաստան եւ Արցախ։ Իմ համագործակցությունը հիմնադրամի հետ ավելի սերտացավ վերջի 4 տարիների ընթացքում այն առումով, որ իմ նախաձեռնությամբ, արդեն հեռուստաընկերության նախաձեռնությամբ ձեռնարկեցինք իմ Գյումրի ծրագիրը եւ 4 մարաթոններ համատեղ կազմակերպվել է Գյումրիի օգնության համար։ Առաջի 3 մարաթոնների արդյունքում մենք հավաքել ենք 1.200.000 գումար, նորից իմ խորին շնորհակալությունը բոլոր այն մարդկանց, որոնք աջակցել են այս ծրագրին, եւ դրա միջոցով կարողացել ենք 46 տնակներում ապրող գյումրեցիների տեղափոխել բարեկարգ կահավորված բնակարաններ։ Իսկ 4-րդ մարաթոնի ժամանակ հավաքեցինք ավելի շատ, 1.400.000 գումար, որ ավելի շատ էր, քան առաջի 3 մարաթոնների գումարը։ Եվ այդ գումարը այսօր ներդրվում է Գյումրիում 2 բարեկարգ նոր շենքեր պատրաստելու, շենքեր, որոնք ունենալու են արևային վանակներ, շենքեր, որոնք ունենալու են փոքր բիզնեսներ, բնակարաններում ապրողների համար, շենքեր, որոնք ունենալու են խաղահրաբարակ, մանկապարտեզ
եւ մոտարապես 40-45 ընտանիքներ նորից տեղավորվելու են այս շենքերի մեջ տնագներից գյումրեցիներ։ Այսինքն այս ծրագիրը մոտ 2.200.000 արժի եւ քանի որ մենք 1.400.000 էինք հավաքել, մնացած գումարը ներդնում է նորից համայնքական հիմնադրամը։ Շնորհակալություն հիմնադրամին, շնորհակալություն բոլոր գյումրային մարդկանց, որոնք նպաստեցին այս ծրագիրը կատարելու համար։ Եվ ամենակարևորը ասեմ, որ տարածությունը, որը մեզ հատկացրել է Գյումրու քաղաքապետարանը, այնքան մեծ է, որ հիմնադրամը հիմի մտածում է, այ խոսում եմ եւ փշաքաղվում եմ ազնվությամբ ժողովուրդ։ Հիմնադրամը 2 լրացուցիչ շենք է որոշեց այդտեղ կառուցելու եւ այդ 2 շենքերում պետք է տեղավորվեն վերջի մեր պատերազմի հաշմանդամներ, մասնակիցներ, զոհված ազդամարտիկների ընտանիքներ, որոնք կարիք ունեն բնակարանների։ Այսինքն հույսով եմ, որ 2022 թվականին կունենանք մի փոքրիկ գեղեցիկ Գյումրիում թաղամաս, բաղկացած 4 շենքերից եւ մոտավորապես 100 ընտանիքներին մոտ 100 ընտանիք կապահովենք տնագներով եւ մանկապարտեզով։ Այսինքն վստահեք հիմնադրամին, ես համոզված եմ, որ այսօրվա այս ամբողջ ծրագիրը, որ դուք մինչև հիմա նայել եք եւ սրանից հետո էլ նայելու եք, ձեզ ոչ թե համոզելու է, այլ բացատրելու է, թե ինչ է տեղի ունեցել հիմնադրամի գումարային ֆոնդի հետ, ինչ ծրագրեր է կատարվել Արցախում, ինչ ծրագրեր է կատարվել Հայաստանում, ինչ ծրագրեր է կատարվում հիմա։ Այնպես որ ես փոշման չեմ, որ առաջի օրվանից սատարել եմ համահայկական հիմնադրամին եւ քանի կենտանի եմ սատարելու եմ հայկական հիմնադրամին։ Շնորհակալություն ուշադրության համար։ As Armenia Fund demonstrates how your contributions are being implemented in Armenia and Artsakh, it is my pleasure to announce that Mr. Perry and Miss Julia Maljan have donated $35,000 in memory of his late sister, Alice Maljan. In her memory, the contribution will go towards funding the construction of a home for a family in need in Gyumri. Yes, it's been a tough year for all of us. For me, a little bit tougher because I lost my mom this year to COVID. Losing the war really affected her emotionally, and I really wanted to make something to make her proud and to make all of us proud. And I teamed up with my friend, dear friend Emil Gayson, and we made the documentary about the war called 45 Days. It's good to support a organization that has been around for a long time and knows the region, knows the area, and knows exactly how to maximize the amount of money being spent and spent in all the right directions. We have to be more aggressive now, we have to be more united, we have to work towards making our country better, work more on our country. Պատերազմի օրերին 70 օր շրջափակման մեջ հայտնված 6 զինվորներից Արսեն Այվազյանն է։ Հիշում է, իրենց փրկության վայրը Վանք գյուղն էր։ Այնտեղ էին պատասպարվում ու հետևում հակառակորդի ելումուտին։ Ագին ժամանակ տանիքում էինք, ադրբեջանցիները գալիս էին, մեր ներքևը քայլում էին, ինչ որ բաներ էին վերցնում, բայց չէին բարձրանում վերև։ Օր-օրի գյուղում մնալն ավելի վտանգավոր էր դառնում։ Հայաստանի ուղղությամբ շարժվելը անհնար։ Տղաները բռնում են Իրանի ճանապարհը։ Ծրագրած ուղղությունից սակայն շեղվում են։ Բարեբախտաբար գյուղերից մեկում հեռախոսի հասանելի դարձած կապը նրանց տուն է վերադարձնում։
Սովորաբար գիշերով էինք քայլում, ցերեկներ աշխատում էինք անտառով կամ ձորով, որ տեսանելի չլիներ։ Լինում էր, որ տեսնում էինք իրանց կամազները, որ մտնում են գյուղեր։ Եղել է, որ ճանապարհը անցնելուց, ճանապարհը մաքսիմալ արագ էինք փորձում անցնենք, որովհետև անընդհատ իրանք գնում գալիս էին։ Մեկ տարի առաջ անցած դժվարին ճանապարհն այսօր Արսենը նոր ու տեսանելի գծագրով է գծում։ Smart Armenia կազմակերպության դռներից ներս նա 2 նոր մասնագիտություն եւ աշխատանք է ձեռք բերել։ Smart Armenia-ում սովորել եմ Photoshop եւ Illustrator ծրագրերը, ավարտել եմ կուրսը գրաֆիկ դիզայների, հետո անցել եմ SMM-ի կուրսերին, արդեն աշխատում եմ Smart Armenia-ում, վարում եմ իր Instagram-յան եւ Facebook-յան էջերը, Zavod Creative-ում աշխատում եմ որպես գրաֆիկ դիզայներ, անում եմ սովորաբար պոստերը Instagram-ի ինչ-որ ընկերությունների։ Արսենն ու նրա 5 մարտական ընկերները Smart Armenia-ի առաջին ուսանողներից են։ Կազմակերպության նախաձեռնության շնորհիվ վիրավոր զինվորների ու պատերազմում զոհվածների ընտանիքի անդամները նորովի մասնագիտանալու հնարավորություն են ստանում աշխատաշուկայում պահանջարկ ունեցող ամենատարբեր ոլորտներում։ Հիմնականը ԴՏ ոլորտն է։ Այս ծրագրի ամենակարևոր կետերից մեկը դա այն է, որ մեր դասերը անցնում են բոլորը առկա, այսինքն լսարանում, եւ ունեն մի շատ կարևոր միսիա, որը կատարում են, դա որ այդ մարդիկ իրենց տներից դուրս են գալիս են, այստեղ շփվում են, թիմային աշխատանք են սովորում, բացի դրանից իրենց հոգեբանական կարգավիճակն է ավելի բարելավում։ Շահառուները նույն ճակատագրով են ու նույն մտորումներով։ Այս դասընթացները ոչ միայն լուծում են նրանց զբաղվածության խնդիրը, այլև տալիս են հավելյալ եկամուտ ունենալու հնարավորություն։ Smart Armenia նախաձեռնությանը միացել է նաև Armenia Fund-ը ել ավելի ընդլայնված ծրագրով։ Համայնքական հիմնադրամի հետ սկսեցինք աշխատել հունիս ամսից 21 թվականի թիրախավորված խումբը դա պատերազմի հետևանքով տուժված կանայք էին, այսինքն վիրավոր, զոհված կամ անհայտ կորած մեր հերոսների կանայք, երեխաները։ Առաջի պիլոտային ծրագրով ունեցանք 20 ուսանող, որոնք 3 ամսվա ընթացքում մեր մոտ անցան մասնագիտական դասընթացներ գրաֆիկ դիզայնի, ֆրոնտ-էնդ ծրագրավորման եւ թվային մարքեթինգի, ինչպես նաեւ այլ կանացի մասնագիտությունների, կարուձև, հրաշքագործություն եւ այլն։ Եվ այսօրվա դրությամբ իրենք արդեն անցնում են պրակտիկա, որպեսզի մենք արդեն տեղավորենք իրենց աշխատանքի։ Ծրագրի շահառուներից Նարինե Չիլինգարյանի ամուսինը զոհվել է Հադրութում։ Smart Armenia-ի շնորհիվ նա հաշվապահությունից անցում է կատարել նորարարական ծրագրերին։ Ասում է, իրենց ուսումնական խմբով արդեն բիզնես նախագիծ են մշակել։ 3 ամիս եւ ավել կարելի ասել արդեն հաճախում ենք, սովորեցինք HTML, CSS եւ որոշակի JavaScript։ Վատ միջադեպների հիման վրա ծանոթացանք աղջիկների հետ, բայց կարողացանք մեկս մյուսին աջակից լինել եւ հիմա հետագա պլաններ ունենք մեր այս սովորածը գործածել ապագայում որպես ծրագրավորողներ։ Այս պահին մտածում ենք թիմային աշխատանք կատարելու եւ Smart Armenia-ն աջակից է լինելու մեզ այդ հարցում։ Այստեղ մոռացության մեջ հայտնված շահառուները փորձում են վերագտնել իրենց երբեմնի զվարթությունը։ Նրանք նոր առաքելություն ունեն։ Ամեն ինչ անել իրենց երեխաների ու ընտանիքի անդամների բարեկեցությունը հոգալու համար։ Այսօր նրանք ճիշտ դուռ են բացել։ Picking up the pieces after war is a very complicated task. I think we can all agree. There's so many different things that have to be done in order to rebuild. And you saw that young man there. He's one of the lucky ones because his hands are intact, his legs are intact, his brain is intact. So now he needs to put that to good use. This organization has allowed this young man to discover a brand new skill set. And with that, he's gained back the confidence to now go back out there and socialize and work and be a part of society. He wouldn't be able to do that otherwise if there weren't people that believed in him. You saw the woman in the video. Think about all the widows and the sisters that now don't have the men in their family because of this war. We are giving them independence. In some cases, these women probably never thought about working, but now they have that opportunity.
because we believe in them, because organizations like this create that avenue. We have to ensure that they are successful, because it's not the smart that we are missing. Armenians are smart, and there's absolutely no doubt about that, but we have to give them the tools to actually be successful. Կանադայի Թորոնտոյի քաղաքեն ողջույն ձեր բոլորին այս կոհապանության օրը. All the way from Canada, the city of Toronto, I would like to send our congratulations on your Thanksgiving Day. Happy Thanksgiving. Ես Մգրդիչյան Թորոնտոյի Հայաստան հիմնադրամի անունով գուզեմ ցեզի շատ կարճ դեղեկատվություն տալ, ինչպես գիտեք, այս տարվա մեր Telethon-ը դեղեկատվական է, informational, եւ գուզեմ ցեզի ասել, թե ինչ ըրինք եւ ինչ կնենք այս մեր հայրենիքի, ասենք, վերջին մեկ տարվա դժվար եւ խրթին ժամանակներուն։ Անցյալ տարի մենք ձախու արինք 12 հատ Nissan Magnishov շտաբ օգնության մեքենաներ եւ բաժնեցինք ուր որ պետք է հայրենիքի մեջ. We purchased 12 Nissan ambulances, high-powered ambulances, and distributed it where it was needed in Armenia and Artsakh. Եվ անգե հետո այս տարի գառուցենք 34 հատ դուներ անդուն մնացած մեր սիրելի քույրերուն եւ եղբայրներուն համար. So after the ambulances, we are also building 34 houses, single individual houses, for our displaced brothers and sisters in Artsakh. Փագելով իմ խոսակցությունս կուզեմ ձեզ մեր խնդրել դիտողներ, որ վստահ եմ դուք պիտի տեսնեք տեղեկատվությունները բոլոր մանրամասնություններով եւ պիտի մասնակցեք անգամ եւս այս տարիալ այս դժվար ժամանակներուն. Well, on behalf of Toronto Armenia Fund, I would like to thank you all for watching this telethon and urge you all to participate generously as much as you can at these difficult times. Thank you. Շնորհակալություն ձեզ. Thank you, Mgrdich. It is my pleasure to announce that Armenia Fund's Toronto affiliate has raised $500,000 this year. Please continue to watch as your donation from last year make a real difference. To losing 75% of Artsakh is very sad thing it was for me. Not we lost the 75%, we lost thousands of young generation. That was the saddest time in my life. What we can do for them, what are we Armenian we can do? We cannot stop to not help them. They need the help right now. The most important things right now, this moment, are help to our brothers and sisters in Artsakh and Armenia. They need it. Մարալ Բոյաջյան, Սահակ Մեսրոբ հայ քրիստոնյա վարժարանի տնօրենուհի, կուզեմ հայտնել մեր երախտագիտությունը Telethon-ի հանձնախումբին, որոնք անսագարկ նվիրումով կաչակցին մեր հայրենիքի բարելավման աշխատանքներուն։ Կուզեմ հիշել, որ մեր դպրոցը միշտ նեցուն կանգնած է նյութաբես եւ փարոյաբես, մասնակցելով Telethon-ին, հավատալով եւ վստահելով, որ իր փարարար դեղը պիտի կրավե մեր հայրենիքի շինարարական աշխատանքներուն, ապահովելով հայրենագիցներուն առօրյա կյանքը։ Կարելի չէ մոռնալ նաեւ Արցախը, որ մեր հոգիներու մեջ մեծ դեղ կկրավե։ Մենք ալ մեր ղարքին միշտ կանգուն պիտի պահենք զայն։ Այս տարի դարձյալ նյութաբես պիտի օժանդակենք Telethon-ին, պայծառացնելով մեր հայրենիքը։ Շնորհակալություն։
7 երեխաների մայր Շուշեցի Իննա Գրիգորյանին պատերազմը թևաթափ չարեց։ Արմատներով Արցախցին լավ գիտի ընտանեկան միասնության գինը, որտեղ էլ լինեն, իրար հետ են ու թև-թևի տված։ Որ մի օր էլ լուսանում, ասում այսօր էլ մտնեց, լուսացավ, ապրում ենք։ Դեռ հələ հույս չեմ կարող, մեն այս կոնկրետ ասենք, գիտեմ, որ լավ պետք է լինի, բայց մեկ-մեկ էլ ասում, բա որ մի օր էլ ասենք երեխեք պարկած կռիվ սկսին, հիմա ինչ ենք անելու, որտեղ են գնալու, միշտ հույսով ես ապրում եմ, չեմ անում։ Իննան ու նրա ընտանիքը անօթևան չեն, ժամանակավոր բնակվում են Ստեփանակերտի տուն-ինտերնատում, բայց օրեցօր դժվարանում են բոլորով տեղավորվել իրենց ընձեռնված սենյակում։ Դժվար է ապրել սուղ պայմաններում, երբ քաղաքը տուտարիներով ստեղծածդ թողել ես ուրիշին ու հեռացել։ Ոչ մեկը չի պատկերացրել, որ տես կլինի մի անգամից կասին, որ դա չէ, որտեղ որ մնում էինք, զանգել այդ աղջիկ ասում է Իննա ջան, Շուշի չկա, ասի ոնց չի կարող պատահի, ասեց Շուշին հանձնել են, տվել են։ Տեղահանված արցախցիներն իրենց տուն տանող ճանապարհը երբեք չեն մոռանա, բայց առաջ շարժվելու համար էլ ձեռքերը երբեք վեր չեն դնում։ Այս գործում նրանց օգնում է աշխարհասփյուր հայությունը, ով Armenia Fund-ին հանգանակած գումարներով, թե Արցախի մայրաքաղաքում եւ թե նրանից դուրս լուծում է նրանց բնակարանային խնդիրները։ Շուշիից եւ Հադրութից տեղահանված ընտանիքներին կացարանով ապահովելու նպատակով Առաքելյան փողոցում գտնվող Ստեփանակերտի 6-րդ դպրոցը վերակառուցվում է բնակարաններին։ Առաջին մասնաշենքը կունենա 16 բնակարան, երկրորդը 14։ Դպրոցների վերակառուցումը բնակարանների կլինեն շարունակական։ Առաջին կորպուսը կլինի 16 բնակարան, երկրորդ կորպուսը կլինի 14 բնակարան։ Աշխատանքները սկսել ենք 2.5 ամիս առաջ, տարվա վերջին 16 բնակարանություն կավարտենք, ավարտ աշխատանքը կլինի։ Առաջին կորպուսում արդեն սա շարի աշխատանքների վերջացած են, իրականացում ենք հարդարման աշխատանքներ, այսինքն գաջիկ ու կոմունիկացիաները, սանտեխնիկա եւ էլեկտրականություն։ Ավարտում ենք տանիքը, իսկ այս 14 կորպուսում հիմա շարի աշխատանքներն ու քանդման աշխատանքները։ Գլխավոր ինժեներ Կամո Հակոբյանի խոսքով, քանի որ դպրոցը կառուցվել է խորհրդային տարիներին, բացի վերանորոգումից ուժեղացվում է նաև շենքի հիմքը։ Նկուղային հարկերն էլ ծառայելու են որպես ռմբապաստարաններ։ Որոշել են եւ նախագծողները եւ էքսպերտիան որոշել են, որ հարկավոր է սարքել, քանի որ մեր Ղարաբաղում էտա ֆակտի առաջ կանգնել ենք։ Դա պիտի լինի ռմբապաստարանները պիտի լինեն։ Տեղահանվածների կեցության հիմքերն ամրացնելով հիմնադրամը գծում է նաև նրանց իրենց հողում ապրեցնելու խարիսխը։ Յուրաքանչյուր բնակելի համալիր բացում է հարյուրավոր արցախցիների կյանքի նորամուտի դռները։ Հայ դպրոցը հայ եկեղեցին գողքին ամենակարևոր թերը կգադարե հայապահպանման եւ հայրենասիրության։ Իմ անունս Անի Շահինյան Սարգսյան է եւ ես Արի Գիրագոս Մինասյան վարժարանի տնօրենուհին եմ։ Աշակերտները ամեն օր նվազագույն 2 ժամ կդաստիարակվին հայրենով, հայրեն լեզվի, պատմության եւ գրոնքի մասին։ Այս տարի նույնիսկ նոր ծրագիր ավելացուցինք, դասավանդելով մեր երկրորդ եւ երրորդ դասարաններուն հայկական ավանդություններուն մասին։ Մենք ամեն տարի մասնակցած ենք համահայկական հիմնադրամի ցերնագին։ Թեև մեր փանակը փոքր է, բայց մեր նպատակն է մեր աշակերտներուն սորվեցնել հայրենասիրություն եւ հայրենիքին միշտ օգնելու գաղափարը։ The answer is simple and straightforward. Without our homeland, there is no diaspora. We exist because we strive to keep our homeland free and prosperous. We need to put all our efforts to make sure this happens. Being an Armenian means being a part of a community that is incredibly resilient, a very proud community that you can count on to be dancing and eating through any kind of storm. Սայլակը դատավճիռ չէ, այլ փոխադրամիջոց։
Բարերար Հրանտ Թումասյանն իր այդ համոզմունքը թե հոգեպես եւ թե նյութապես փոխանցում է հաշմանդամություն ունեցող անձանց, առանց տարիքային սահմանափակումների։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում նրա հերթական բարեգործական միջոցառումն է։ Այստեղ էլեկտրական անվասայլակներ ու հեծանիվներ, բաղնիկաթոռակներ եւ մի շարք այլ պարագաներ հատկացվեցին հիմնականում համայնքներում բնակվող հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց։ Շատ մարդիկ հիմա հնարավորություն կունենան տանից ավելի հաճախակի դուրս գալու, ուր ուզում են գնան առանց որևէ մեկի օգնության, էլեկտրական սայլակը մոտ 20 մղոն ճանապարհ կարող անցնի, այդ 20 մղոն ինքը ձեռքերով եթե քշի, իր համար շատ մեծ հոգնածություն կլինի, իսկ այս դեպքում ինքը կարող գնա եւ վարսավիրանոց, եւ խանութ, եւ կինո, եւ հարևաններին, եւ ընկերների հետ շփվելու, եւ շատերը կան, որ եթե աշխատում են, կարան նաեւ իրանց աշխատատեղը գնան։ Հրանտ Թումասյանը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայրենիք այցելությունները հաճախակի են ու ոչ դատարկաձեռն։ Շուրջ 7 տարի համագործակցելով Armenia Fund-ի հետ նա օգնություն է ցուցաբերում հատուկ կարիքավոր մարդկանց, նպաստում նրանց ինքնուրույն կենսաղավարմանն ու սոցիալիզացմանը։ Նրանք աշխարհի տարբեր անկյուններից Հայաստան ու Արցախ են հասցնում առաջնային անհրաժեշտության պարագաներ եւ սարքավորումներ, էլեկտրական սայլակներ, մարզասարքեր, էլեկտրական մահճակալներ, հակապարկելախոցային ներքնակներ, հատուկ հարմարեցված մեքենաներ եւ այլն։ Մենք մոտ 30 մեքենա նվիրել ենք, որ ձեռքերով են վարում այդ մեքենաները։ Նախկին սովետական միության մեջ միակն են այդ մեքենաները, որ սայլակով մարդը առանց որևէ մեկի օգնության կարող մտնի մեքենայի մեջ եւ դուրս գա։ Երկու մեքենա ճանապարհին է, որ էլի շահառուկա, որ գալիս է։ Նույնիսկ մենք մեքենա ենք կարողացել տանք MD կամ MS հիվանդությամբ մարդկանց, որոնց մոտ պրոգրեսիվ այդ հիվանդությունը ձեռքերը շարժելը կորցում են, բայց մատների շարժողականությունը մնում է։ Իրանք մատներով կարող են քշել այդ մեքենաները։ Հիմնադրամի միջոցով մենք տալիս ենք նաև հիգիենայի պարագաներ, որոնք շատ անհրաժեշտ են մեր շահառուներին եւ իրանք դա ստանում են էլի անվճար, իրանք ավելի վստահ զգալու համար հասարակության մեջ, տարբեր տեսակի քսուկներ են, տարբեր տեսակի կադետրներ կան, որ էլի տալիս ենք։ Հրանտ Թումասյանը փորձում է հատուկ կարիքավորների կենսաղավարման խնդիրները լուծել նաև դրսում։ Ի շնորհիվ նրա, քաղաքում հաշմանդամություն ունեցող վարորդներին կհատկացվեն միջազգային չափորոշիչներին համապատասխան կայանատեղեր։ Դա լինելու է ոնց որ ավելի ամերիկյան որակի, երբ որ մեքենաների կողքը այդ չկայանելու գծերը կա, որպեսզի սայլակով մարդը հանգիստ կարողանա իջնել։ Ուղղակի մեր ժողովրդի, մեր վարորդների մեջ մի մշակույթ պետք է մտնի, քաղաքավարություն, որ տեսնելով այդ գծերը չխանգարեն, չկանգնեն այդտեղ, որ սայլակով է, կարողանա հանգիստ օգտվի այդ պայմաններից։ Բացի դա, եթե մեկը սայլակով է, բայց մեքենայից չի իջնելու, ավելի լավ է ինքն էլ չկանգնի այդտեղ։ Համակայել բոլորի հետ ու անխոչնդոտ միջավայրում։ Վախթանգ Գրիգորյանը 23 տարի է, ինչ չի քայլում։ Զինվորական ծառայության ժամանակ ողնուղեղի վնասվածքը ճակատագրական էր։ Հրանտ Թումասյանի հետ հանդիպումը եւս։ Որ զանգենք մեկ Հրանտ հետ խոսացիր, վրաց հասկանում որ ինչ խնդրեմ կա, առանց ուզելու էլ օգնում է։ Ամեն ինչ անում որ մեր կյանքը հեշտանա։ Ինձ ռոհոյա տվե, հետո կռան տվեց։ Այդ որ բարձրացնում պարկաստել նստացնելու անցած տարի դեկտեմբերին 20 թվականին։ Հետո այս տարի մի քանի վաղ առաջ ինձ այդ էլեկտրական մահճակալը տվեց։ Հեծանիվը տվեց, ոտքերը որ չքարանա մկանները աշխատի։ Էլեկտրական հեծանիվ։ 42-ամյա Վախթանգն ապրում է արդեն տարիքն առած մայրիկի հետ։ Օգտվում է հատուկ իրեն հարմարեցված առաջնային անհրաժեշտ սարքավորումներից։ Մայրիկի խնամակալության կարիքն արդեն քիչ ունի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հիմնադրամին, տնօրինությանը ու հանձինս Հրանտ Թումասյանին մեր կյանքը հեշտացնելու, մեզ ամեն ինչով աջակցելու համար։ Կարելի է լինել սահմանափակ կարողություններով, բայց անսահմանափակ հնարավորություններով, իր գործով ապացուցում է Հրանտ Թումասյանը։ Նա Armenia Fund-ի հետ տարեց տարի ավելի դյուրին է դարձնում հարյուրավոր հաշմանդամների կյանքեր։
just watched a video about one of our heroes, Hrant Thomasyan, and his struggle to bring much needed care for people with disabilities in Armenia, which he's done for the past 7 years. And in doing so, he's increasing mobility for people needing it, especially now after the war, which left so many of our kids with disabilities. And by doing this, he's not only just raising the quality of life for hundreds of people in Armenia, if not thousands, but also raising the standard of Armenia itself. And we're forever grateful to Hrant Thomasyan. You know, it's a tough time for Armenians and what we've seen in Armenia, but now more than ever, it's the time as a community to, you know, take a note from the history books and look back at our ancestors. If they were able to pull themselves up from what they did and band together, be responsible for why we're here and why we have a strong, proud Armenian community despite the hand that we've been dealt, then we have no excuse but to band together, to support each other, to tell the stories, to amplify the stories from Hayastan, and to make the world aware that we're here and we plan to be here. And it's the time more than ever to do that and to stick together. Ջրառատ հողով, բայց առանց ջրի։ Բարձունքում գտնվող հաթերքը տարիներ շարունակ ջրի հասանելիության խնդիր ուներ։ Ջրատարածանցը կատվածահար էր, ջուրն էլ թաղամասերով էր մատակարարվում։ Շատ ահավոր վիճակ էր ջրի համար, մենք մի տարի սաղ գործերը թողած, սաղ համայնքով, սաղ շաբաթօրյակներով ու անհնար էր ջրի հարց լուծել մեր գյուղում։ Անհնարինը իրականացնելով Armenia Fund-ը իր աշխարհասփյուռ նվիրատուների ու գործընկերների միջոցով վերակառուցեց հաթերքի ջրամատակարարման համակարգն ու ջուրը հասանելի դարձրեց բոլորին։ Հաթերքցիներն օրվա մեջ ջուր ստանում էին ընդամենը 4 ժամով, այժմ ապահովված են խմելու ջրի շուրջ ջրամատակարարմամբ։ Փառք Աստծո, շնորհիվ հիմնադրամի շինարարությունը կայացավ ու շատ սեղմ ժամկետում, նույնիսկ պատերազմից հետո անմիջապես արագ գործի անցան ու երևի ամենասեղմ ժամկետում ջուրը վերին տեղ հասցրին։ Համայնքի ղեկավարի խոսքով ջրամատակարարման աշխատանքները տարվում են 2 փուլով։ Խնդիրներ կան նաև ջրի որակի հետ։ Անձրևաջրերը ողողվում են խմելու ջրերի հետ։ Հարցը չլուծելու դեպքում էլ ավելի մեծ խնդրի առաջ կկանգնեն։ Երկրորդ փուլը պետք է լինի, նոր թաղամաս ունենք, այդ թաղամասը կիսատամնացել, պետք է թաղամասը ջրամատակարարվի, մեկ էլ ակունքում, հենց ջրի ակունքում ունենք խնդիրներ, որ անձրևաջրերը ողողվում են խմելու ջրի հետ։ Եթե այդ հարցը ներկայումս չլուծենք, հետո ավելի մեծ խնդրի առաջ կկանգնենք, այս նոր սիստեմին ավելի շատ կխանգարի։ Մեծ գյուղ, մեծ հոգսերով։ Պատերազմի օրերին Վարդան Գրիգորյանն անձամբ է հավաքագրել գյուղի երիտասարդներին, կանգնել են մինչև վերջ հակառակորդին միթից հող չզիջելով։ Զոհերը 5 էին, որոնցից 2-ը բազմազավակ։ Համայնքապետը հիշում է, նրանցից մեկը հիվանդանոցում է մահացել, ներքին առնահոսությամբ դիրքերում մինչև վերջ մնալու հետևանքով։ Ճիշտ է, գյուղը ռմբակոծվել է, մոտ 100-ից ավել արկա ընկել գյուղի վրա, բայց անմիջապես կռվից հետո այդ վթարները մեծ մասով վերականգնել են։
Հիմնադրամի հովանավորությամբ վերակառուցվում է նաև Չիլդրեն համայնքի ջրամատակարարման համակարգը, ինչը խմելու ջուրը հասանելի կդարձնի յուրաքանչյուր ընտանիքի համար։ Արցախի համար այս վճռական փուլում Armenia Fund-ը շարունակում է աջակցել լուծել երկրի առաջ ծառացած սոցիալ-տնտեսական խնդիրները եւ դուրս գալ հետպատերազմյան իրավիճակից։ Այդ կերպ Արցախում վերակառուցվում եւ հիմնանորոգվում է շուրջ 50 կիլոմետր ավտոճանապարհ, կառուցվում է Մարտակերտ-Ճանկաթաղ-Ստեփանակերտ ռազմավարական նշանակության մայրուղին, հիմնանորոգվում են Մարտակերտի շրջանի ներքին հորաթաղ, վերին հորաթաղ, Կոճողոտ, Աստղաշեն պատարա, Դահրավ համայնքները եւ Մարտոնու շրջանի Կաղարծին Պարավաթումբ համայնքները մայրուղուն կապող ճանապարհները։ Ըստ անվտանգության ու տնտեսական առաջնահերթությունների, Արցախում բնակավայրերը մայրուղիներին կապող այս ճանապարհների կառուցումը արցախցիներին կտանի նոր ու շոշափելի հնարավորությունների ուղիով։ Ջրառատ հողով, բայց առանց ջրի շատ գեղեցիկ էր ասված հոլովակում։ Այս մարդիկ հիմա ունեն ջուր, հիմա ունեն ճանապարհներ Armenia Fund-ի եւ ձեր օգնությամբ։ Չունենալ մինիմալ կենսական պայմանները ապրելու համար, սակայն այսօր արդեն այդ ամենը ունենալ, դա միայն ձեր օգնությամբ է։ Եվ տեսնում եք ինչ հրաշքներ է գործում, երբ մենք միասնական ենք, երբ մենք վստահում ենք միմյանց։ Ուրեմն եկեք շարունակենք այդպես։ Արցախում պատերազմը պայթեց ամբողջ աշխարհի աչքի առաջ։ Հազարավոր զինվորներ դարձան անդամալույծ։ Armenia Fund-ը միանգամից գործի անցավ։ Աշխարհասփյուր գործընկերների ու նվիրատուների ջանքերով մեկնարկեց 44-օրյա պատերազմի վիրավոր զինծառայողների համար պրոթեզավորման ու վերականգնողական բուժման ծրագիրը։ Հայրենիքի պաշտպանի կենտրոնում փուլարփուլ բուժման գործընթացն անցնելուց հետո տղաները շարունակելու են քայլել արդեն բազմաֆունկցիոնալ ու որակյալ պրոթեզներով։ Այստեղ պրոթեզավորման գերժամանակակից տեխնոլոգիաներով ու սարքավորումներով հագեցած լաբորատորիայում հայրենիքի համար զինվորական երթման տակ ստորագրողները ստանում են բոլոր անհրաժեշտ ծառայությունները բարձրակարգ մասնագետների կողմից։ Միջազգային չափորոշիչներին համապատասխան այս սարքավորումները բարելավում են տղաների կյանքի որակն ու բարձրացնում կենսագործունեության մակարդակը։ Ոտքը հողին ամուր դնելու կարիք ունեցող զինվորներից եւ ոչ մեկը դուրս չի մնում ծրագրից։ Հիմնադրամը զինվորի տանն արդեն իսկ տրամադրել է 100 ստորին վերջույթի պրոթեզ։ Փորձում ենք այնպես ադապտացնել պացիենտին, այնպեսի հատվածներում ենք մեր մարզումները կատարում, որ յուրաքանչյուր տարածքում, յուրաքանչյուր, այսպես ասած, հողի վրա կարողանան քայլել։ Հադրութում շրջափակման մեջ ընկած Դավիթը մեխակավանում հակառակորդի գրոհը կանխող Ներսեսն ու ռազմաճակատում սպիտակ խալաթ գրող Ալեքսանդրը հայրենիքի պաշտպանի կենտրոնում էին։ Հենակները ձեռքերին ու անվասայլակին ընկերակից, բայց դրանք մի կողմ դնելու տրամադրվածությամբ։ Այդպես էլ եղավ։ Պրոթեզավորումից անցել է արդեն մի ամիս ու արդեն ավելի հեշտ է քայլել։ Վերականգնողական բուժումից հետո անցնում եմ գործի, որով զբաղվել եմ, ծրագրավորում ու երաժշտությամբ։ Պրոթեզամս ձախը ոտնաթաթիս ամպուտացիա ու պրոթեզավորում է հենց հայրենիքի պաշտպանի վերականգնական կենտրոնում։ Վերաբերմունքը մարդու նկատմամբ, հա, պատկերացնում եք, դա մեծ բան է։ Այսինքն դու ունես օգնության կարիք, բայց մարդը հայտնում, որ քեզ ձեռք է մեկնում ու ուզում է օգնել։ Դա ամենամեծ բանն է ու դրանից այնքան բան չկա, էլի աշխարհում ոչ մի հարստություն դրանից չես կարող փոխել։ Խրամատին հարվածող արկերի ալիքներից ստորին վերջույթները կորցրած այս տղաներին ինքնապաշտպանական բնազն ավելի քան ծանոթ է։ Նրանց անորոշ սպասումի ժամանակը կարճ տևեց։ Այսօր արդեն ոտքի կանգնած նրանք անցյալի ու ապագայի միջնամասում հույսի դուռն են բացում։ Վկան աչքերի մեջ իջած փոփոխությունն է։ Կարևորը բուժումից հետո երկու ոտքով քայլելն է։
Based on what's happened and all the pain and the confusion, I can understand why a lot of people would want to leave this world behind. There's always going to be an excuse not to give something. If you have doubts about transparency, there are people you can ask. There's people you can go to. There's always a way you can help. Because nobody else will. Armenia Fund-ի և համայն հայության ջանքերով Արցախում բարեգործական ծրագրերով մեկնարկած շինարարական ծրագրերը բուռն ընթացքի մեջ են։ Շատերն էլ ավարտման փուլում։ Տունը կորցրած արցախցիները կվերաբնակեցվեն։ Նոր բնակիչների մեջ կլինի նաև շուշեցի 4 երեխաների հայր Դավիթ Հովսեփյանը։ Ասում է, ընտանիքը մեծ է, ապրում են տարբեր հյուրանոցներում, բայց Արցախը լքելու մասին երբևէ չեն մտածել։ Քաղաքը չպիտի դատարկվի։ Հիմա ստեղ ենք, բայց դե ստեղից ուրիշ տեղ գնալու որ ցանկություն կա, ոչ էլ պետք է անպայման մնանք ստեղ, ասենք ստեղ երեխեքը մեծանան, ստեղ 2 զինվոր ունեն տալու։ Զինվորներս ծառայեն ստեղ տեղում։ Ու ստեղ էլ բնակարան ստանան, ինչեր բնակարանով ապահովում են։ Սեպտեմբերյան դրվագները բոլորի մոտ նույնն էին։ Շուշիի ռմբակոծում, տեղափոխում ապաստարաններ և կացարաններ։ Երկար տարիների թողած ապրուստի հետևում ամենակարևորն էր Շուշին։ Նրանք հոգով դեռ այնտեղ են։ Թաղամասը, թաղամասի ճանապարհից երևում ասենք Շուշիի լուսեր է երևում, մի քանի հատ լուս է երևում, անդադ երեխեքով էլ կանգնում sense նայում են։ Բուջուրը պատկերացրեք, ասենք, եկեղեցին տե նման նկարով, թեկուզ չի կարում խոսա, բայց լրիվին ցույց է տալի, որ եկեղեցին է։ Ու կարոտը այն խոսքը չէ, դե որ ասես կարոտը մեծ։ Այս եւ այլ ընտանիքների ապրելու կարողությունը ամրապնդելու համար Armenia Fund-ի օգնությամբ ակտիվ ընթանում են 2020 թվականի պատերազմական գործողությունների հետևանքով բնակելի տներին, հասարակական եւ կրթական օբյեկտներին հասցված վնասների վերականգնման ու նոր շենքերի կառուցման շինարարական աշխատանքները։ Մասնավորապես Ստեփանակերտի Թումանյան փողոցի շինանյութերի կոմբինատի տարածքում կառուցվում են բազմաբնակարան շենքեր նախատեսված 153 ընտանիքի համար։ Այն մի հարկի տակ կպատասխանի Շուշիից եւ Հադրութից տեղահանված ընտանիքներին։ Բնակելի կոմպլեքս է 43 բնակարանոց բնակարաններ են, 2 սենյականոց, 3 սենյականոց եւ 4 սենյականոց։ Դավիթ Հովսեփյանն օրինակ է Շուշիից եւ Հադրութից տեղահանված այն ընտանիքների, որոնք թեև դժվարությամբ, բայց շարունակում են մնալ իրենց հողում, ապագայում հարազատ քաղաք ոտք դնելու պատրաստակամությամբ։ Շուշին նորից հետ կվերցնեն, նա չի մնա իրանց։ Ժամանակավոր թող վայելեն, զգան ինչա, ոնց է, որ հետո էլ չեն տենալու իրանք։ I hope this video inspires you and encourages you, because on one hand you can look at it as all of the efforts over the years just being erased and you have to start over. But we can't look at it that way, because if we do, then we feel helpless and we give in to defeat. The fact that we will continue to rebuild and to provide people with a place to call home means a lot, and it is your ability to make this a possibility. You speak of homeland and home and the nostalgia you feel when you think of that. People don't want to leave their homes, and what happened to them is just tragic. But with our help and with your help, we're able to give them the future that those young kids desire. Home is where the heart is, and for Artsakhdis, this is their home. This year's telethon is not about the amount of dollars raised. It's about the amount of trust built.
Nevertheless, our passionate donors have been calling in relentlessly to donate. Stay tuned until the end of the program to find out how much we were able to gather this year. Thank you for your trust and continued support. Շորնող գյուղից գալստյանների ընտանիքը իրենց տան բակում չոր փայտի համար առանձնացված տարածքը այսուհետ քիչ կօգտագործի։ Ջուր տաքացնելու համար նրանք այլևս ստիպված չեն լինի փայտ վառել։ Գյուղում գազամատակարարում չկա։ Էլեկտրականությունից օգտվելու համար էլ գումարը չի բավարարում։ Այսուհետ տաք ջրով նրանք կսնուցվեն անմիջապես արևից եւ այդպես գյուղից 32 տուն։ Armenia ֆանդի եւ նրա աշխարհասփյուր գործընկերների միջոցներով Սյունիքի մարզի մի շարք բնակավայրերում տեղադրվում են արևային ջրատաքացուցիչներ։ Տաք ջուր ստանալու համար մենք օգտագործում ենք փայտ, հոսանքով, քանի որ սա կա, մեր հոգս կթեթևացնի։ Պատերազմից հետո սահմանամերձ դարձած Շորնող գյուղը տնտեսապես անկում է ապրել։ Էլեկտրաէներգիայի նման խնայողությունը թեթևացնում է բնակիչների հոգսաշատ առօրյան։ Այստեղ արդեն տեղադրվել է 19 ջրատաքացուցիչ։ Քանի որ Շորնուխ եւ Դավիթբեկ համայնքները չգազաֆիկացված են, այսինքն բնակիչները տաքացնում են էլեկտրաէներգիայով, փայտով, նշված ջրատաքացուցիչները շատ մեծ դեր կունենա իրենց կենցաղային հոգսերը թեթևացնելու առումով։ Արոտավայրերի բացակայության պատճառով Շորնուխի բնակիչները վաճառում են իրենց անասուններին։ Այլ ելք չկա։ Նույն պայմաններում է Խոզնավար համայնքը, դժվարին օրեր է ապրում։ Այդուհանդերձ բնակչությունը տնտեսելու հնարավորություն է ստացել։ Այնքանով լավ է ծրագիրը, որ սահմանամերձ դառնալուց հետո, ասենք մարդիկ վաճառել են իրենց անասունները, չունեն կոմունալ, ասենք վճար, այդ առաջվա բանը չի։ Հիմա գոնե գիտեն, որ տաք ջուրը ձրի կօգտագործեն, այդ գումարը, որ պիտի տային հոսանքին, կմնա իրենց, գոնե կկարողանան այդ գումարով մեկ այլ բան անել։ Այսուհետ Խոզնավար գյուղը ևս կօգտվի բնության բարիքից, արևից։ Գյուղի բնակելի 77 տնից 33-ում արդեն տեղադրվել են արևային ջրատաքացուցիչներ, պետք է տեղադրվի ևս 27-ը։ Նախատեսվում է նաև համայնքային նշանակության կառույցներում տեղադրել արևային ֆոտովոլտային կայաններ։ Շատ շնորհակալ ենք, գոհ ենք։ Ամեն ինչ նորմալ է, լավ, տաքացնում է, ժողովուրդը գոհ են։ Շահագրգռություն կա, էլի մարդիկ ասում են, հենա, պետությունը կամ հիմնադրամը սատար է կաղնում ժողովրդին։ Այնքան մի քանի վաղ առաջ ասում էին դուրս է գալիս, բայց հիմա ձեմ բան չկա, էլի մարդիկ սպասում են ամեն ինչին։ Լավ կլինի։ Պատերազմից հետո Ծիծեռնավանք գյուղից ծննդավայր առավուս վերադարձած Վալերի Մաթևոսյանին սատար կանգնեց տեղի համայնքապետարանը։ Նրա որդիներից մեկն իր ընտանիքով ևս նույն գյուղում է բնակվում։ Նրանք միասին կօգտվեն արևային էներգիայից։ Համայնքում արդեն 13 տուն ապահովված է արևային ջրատաքացուցիչով։ 150 բնակիչ կազատվի տաք ջրի համար պահանջվող ծախսերից։ Արավուսում տեղադրվելու է ընդհանուր առմամբ 34 ջրատաքացուցիչ, որից արդեն 13-ը տեղադրված է եւ մնացած աշխատանքները շարունակվում են։ Արևային ջրատաքացուցիչները խնայողության տալու ժողովրդին մոտավորապես 70%-ով գազի ծախսը կչանալու է, քանի որ արևից մշտական տաք ջուր են ունենալու թե ամառը, թե ձմեռը։ Օգնությունը դրամական չէ, բայց գումար է խնայում։ Դավիթբեկ համայնքում ևս կտեղադրվի 109 արևային ջրատաքացուցիչ։
Ծրագրից դուրս արևի ջերմությունը պատերի ներսում պահպանելու համար փոխվել են նաև համայնքի դպրոցի դռներն ու լուսամուտները, ամրացվում է տանիքը։ Նույն աշխատանքները կատարվեն Ճակատեն համայնքում։ Դավիթբեկ գյուղի դպրոցի պատուհաններն եք փոխել, մի մասը նախկինից հին վիճակում էր, քանդել անել, տեղադրել ենք նորը եվրոպատուհաններ։ Տանիքը ամրացնում են այս պահին, աշխատանքները տանիքի վրա է կենտրոնացրած։ Այսուհետ Armenia Fund-ը առանձնակի ուշադրություն կդարձնի Սյունիքի մարզի համայնքների առաջնային խնդիրներին։ Հանրապետության նախագահ, հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Արմեն Սարգսյանը ապրիլ ամսին այցելելով Սյունիքի մարզի համայնքներ եւ հանդիպելով համայնքապետերի հետ, նրանց առաջարկել էր ներկայացնել տեղեկություններ համայնքների առաջնային խնդիրների մասին։ Նախագահը պատրաստակամություն էր հայտնել հնարավորությունների սահմաններում աջակցել դրանց լուծմանը։ Համայնքապետերից տեղեկատվությունը ստանալուց հետո քննարկումների արդյունքում համայնքային, կրթական եւ սոցիալական նշանակության մի շարք խնդիրների լուծման նպատակով կազմվել է հատուկ ծրագիր։ Այն կիրականացվի փուլերով, հանրապետության նախագահի աշխատակազմի ու Armenia Fund-ի համատեղ ուժերով։ Կգործադրվեն բոլոր միջոցներն ու ջանքերը մեր համայնքների ու հայրենակիցների հոգսերը թեթևացնելու համար։ After the 2020 war, I drove through Syunik, through Davidbek, through Shurnukh, all the way to Yervart village. And there, it was obvious that these families are not just struggling with basic needs such as heat or electricity, they're living next to an enemy they can see. It is important that we provide support and help to make these families feel safe in their homes because they are truly, truly at the forefront in our struggle for our nation.
This last year has been a very productive year, as you've been seeing and will continue to see tonight. With your generous support, we've been able to do many great things in Armenia and Artsakh. I was able to visit Armenia back in April, and seeing the projects firsthand, I'm very proud of the work we've been able to accomplish in such a short period of time. We're excited to share with you our progress tonight. With your support, we've been able to make an unprecedented impact in the last year, building new infrastructure in the form of roads, power, water, and housing. We've also built several hundred apartments and homes to house families who've been displaced by the war, and we continue to build hundreds more as we speak. We've implemented programs to care for our wounded soldiers and provide them with prosthetics and rehabilitation so that they can integrate back into civilian life. Everything you see tonight is a direct result of your support. I wish you and your families a happy Thanksgiving and personally thank you for your continued support throughout the years. Together, we will continue to build a better future for Armenia and Artsakh. 44-օրյա պատերազմից հետո ցավեցնող մթնոլորտն իր շուրջը հավաքեց համայն հայությանը։ Armenia Fund-ը վիրավոր հանրության հուզումները մեղմելու նպատակով գործարկեց հոգեբանական աջակցություն պատերազմի մասնակիցներին եւ նրանց ընտանիքներին ծրագիրը։ Այս ուղղությամբ տարվող աշխատանքները ստանձնեցին ԱԳ եւ Հիլֆման հոգեբանական ծառայությունների կենտրոնների մասնագետները։ Նրանք հոգեբանական թերապիաների միջոցով պատերազմ վերապրածներին, վիրավորում ստացածներին, ինչպես նաև զոհվածների եւ անհետ կորածների ընտանիքներին օգնում են վերադառնալ իրականություն եւ շարունակել ապրել։ Յուրաքանչյուր շահառուի կամ շահառու ընտանիքի հետ անցկացվում է 10-ից 12 սեանս։ Ծրագրի շրջանակում այգ հոգեբանական կենտրոնն արդեն իսկ օգնել է 205 շահառուի։ Մեկ տարի առաջ պատերազմի արդյունքում այրի դարձած Մերի Ղազարյանն ու ընկերներին կորցրած Ռուբեն Եսայանը կենտրոնի դուռն արդեն ապաքինված ապրումներով են բացում։ Մերին խաղաղեցրել է իր 2 երեխաներին, Ռուբենը ինքն իրեն։ Իմ մաման էլ է այցելում, որտեղ իրան ավելի ծանր էր, քան ինձ 1000 անգամ, ինքը ավելի ծանր էր տանում, ավելի սուր էր ամեն ինչ տանում։ Լավ արդյունք ունենք, բավականին փոփոխությունը մեծ է, ամենակարևորը այդ վախերը, այդ լարվածությունը, գերեզմաներ գնալուց տղաս սկսում էր անիմաստ բաներ խոսալ, ես էլ որ զոհվեմ կբերեք իմ պապայի մոտ, ես էլ եմ մեծանալու գնամ հադրութ, այդ հադրութը սենց ֆիքսվել է երեխեքի մոտ, այդ չունենք այդ խոսակցությունները հիմա, փառք Աստծո։ Հետպատերազմյան շրջանում Armenia Fund-ն ու այս հոգեբանական ծառայությունների կենտրոնները թերթեցին հարյուրավոր պատմություններ։ Ծանր ապրումներ ունեցած ընտանիքների մոտ հետտրավմատիկ սթրեսային խանգարումների հաղթահարումը ամենակարևորն է եւ պետք է կրի շարունակական բնույթ։ Այս ծրագիրը, այս խնդիրը դեռ երկար անհրաժեշտություն կունենա։ Մենք Հայաստանի պրոֆեսիոնալ հոգեբաններով Հայաստանի հոգեբանական պահանջարկի քիչ մասն ենք կարողանում սպասարկենք։ Մենք զուգահեռ կադրերի աճեցման խնդիրել ենք լուծում։ Առնվազն 100,000 մարդ կարիք ունի Հայաստանում, Արցախում հոգեբանական, էլ չեմ ասում Հայաստանից դուրս ապրողներ, որոնք սրտացավ հետևել են պատերազմի ընթացքին։ Մոտավորապես հունվար ամսվա վերջից սկսած ծառայությունները սկսեցին իրականացվել այդ ծրագրի շրջանակներում, մինչև նախատեսված էր հունիս ամսվա ավարտը, բայց քանի որ կիսատ թողնել աշխատանքը որոշ այցելուների հետ, որովհետև այդ պահին դեռ չէր ավարտվել, նպատակահարմար չէր, հիմնադրամի կողմից մենք ստացանք հնարավորություն եւս մեկ ամիս շարունակելու
եւ ավարտին հասցնելու այդ кейսերը։ Ծրագրի շրջանակներում ունեցանք 117 շահառու կամ այցելու, կարելի է այդպես ասել, եւ իրականացվեց ընդհանուր առմամբ 1333 հոգեթերապևտիկ եւ խորհրդատվական սեսիա։ Ամենատարածվածը իհարկե հետտրավմատիկ ստրեսային խանգարումն է, որը միանշանակ շատ մեծ ռիսկ է այս դեպքում եւ շատ մեծ հավանականություն կա։ Առավել եւս ռազմական գործողություններին մասնակցած անձանց դեպքում Իրադարձությունների մի ամբողջ շրջապտույտը վկայող այս համր պատերից ներս անբեկանելին դառնում է բեկանելի։ Դրսում արդեն հանդարտության շունչն է։ Երբ վնասվածքը ֆիզիկական է, դա շատ հեշտ տեսանելի է անձն աչքով, բայց երբ կան խնդիրներ եւ վնասվածքներ հոգեկան առումով, դա շատ ավելի բարդ է տեսնել եւ փորձել զգալ դիմացինի ցավը։ Այս մարդիկ, այս տղաները, որոնք որ եղել են պատերազմի դաշտում, նրանց ընտանիքները, նրանց ծնողները, կանայք, երեխաները, որոնք որ անցել են այդ ամենի միջով, որոնց շատ խիստ եւ շտապ հարկավոր էր այս հոգեբանական օժանդակությունը։ Հեշտ են առաջ գալիս այդ հոգեկան խնդիրները, հոգեբանական խնդիրները, որոնք որ պետք է ստանան ճիշտ եւ մասնագիտական լուծումներ։ Ձեր օգնությամբ կրկին անգամ այս օգնությունը ստանում են մեր տղաները եւ նրանց ընտանիքները։ Donating to Armenia Fund is crucial. You know, we are a small country, we may be a strong community, but we need all the help we can get. And Armenia Fund is doing an amazing job putting the money into things that matter, building homes, building up the communities, and just helping out Hayastan in the way they need. So now more than ever, donate. Այդքան մոտ ու այդքան հեռու, ասում է արդեն տարիքն առած տիկին Ժասմենն ու նայում հեռուն։ Այնտեղից իր տունը չի երևում, բայց նա վերադառնալ է ուզում։ Ես չեմ սպասում ոչ մի բան։ Ես սպասում եմ իմ գյուղին։ Ես սպասում եմ իմ տանուս։ Տիկին Ժասմենը 44-օրյա պատերազմի հետևանքով հայաթափված Շեխեր գյուղից է։ Հիշում է, 80-ականների շարժմանը ընկերներով դրսում էին գիշերում ու հաղթեցին։ Չէր էլ պատկերացնի, որ թշնամին ծերության օրոք իր դուռը կրկին կթակի։ Անոց թաչունները, որ գալիս էին գյուղի բուրով, հենց տամարով էին, ֆարում էին, գնում էին, հադրութի այդ ինչքան որ մենք դիրքեր ունեինք, այ հայ էզի, խպելով գնում էին։ Օրերը ծանր էին ու երկար։ Տիկին Ժասմենը ընտանիքին գյուղից հանում է, ինքը մնում։ Ասում է, այդ ամենը պատկերացնելու համար պետք է սեփական աչքերով տեսնել ու զգալ։ Գյուղում առաջին զոհը 15-ամյանի տղա էր, հետո շատացան։ Մի օր զենքի մի հատ մեքենա եկա, որ պիտի բարձրանար հադրուտ։ Հենց գյուղի այդ բանը, մոտո մի տարածք կար, այդ տարածքում խփեցին։ Ցավալին է նա, որ ոչ մի կերպ չկարողացանք այդ վարորդին օգնենք։ Լեռնային համայնքը տագնապի մեջ էր։ Ժասմեն Մերկումյանը քույրիկի հետ լքում է գյուղը գիշերով։ Այսօր նրանք Ստեփանակերտում են, ապրում են մեկ օրով ու նույն կենցաղով։ Շուտով կտեղափոխվեն նոր բնակարան, բայց սեփականը հիշողությունների գյուղի տունը կմնա։ Վերադարձը հայրենի օջախը չէ, բայց միջանցք է սահուն կերպով բնականոն կյանքին անցնելու համար։ Այս առիթով Armenia Fund-ը համայն հայության աջակցությամբ Ասկերանի շրջանի Իվանյան համայնքում իրականացնում է բնակարանաշինության լայնածավալ աշխատանքներ։ Իվանյան գյուղում օդանավակայանի դիմաց կառուցվում է 15 բազմաբնակարան շենք, նախատեսված 196 ընտանիքի համար։ Այստեղ կհյուրընկալվեն մեծ թաղեր գյուղից տեղահանված ընտանիքները։ Շինարարական աշխատանքները նախատեսվում են ավարտին հասցնել 2022 թվականի սեպտեմբեր ամսին։ Շենքը բաղկացած է 4 հարկից, 3 հարկը որպես բնակելի եւ 1 հարկը նկուղային, որը ծառայել է քաղաքացիության պաշտպանության համար որպես ապաստարան։ Ամեն շենքում լինելու է 12 բնակարան, 2+3 տարբերակ եւ 3+4 տարբերակներով։
Շինհրապարակների ձայները չեն դադարում նաև Իվանյան համայնքի հարակից տարածքում։ Այստեղ կառուցվում է 4 սենյականոց թվով 80 առանձնատուն, նախատեսված տեղահանված արցախցիների համար։ Հասցեական եւ քաղաքացիների անհատական կարիքներին համապատասխան այսօր իրենց կացարաններից տիպողաբար լքած արցախցիներին տանիք տրամադրելը հիմնադրամի գլխավոր խնդիրներից է։ Այն օգտագործելով ճկուն գործիքակազմ, այս եւ այլ ծրագրերի շրջանակներում տրամադրվող աջակցությունը հասցնում է տեղին եւ ժամանակին։ What you just saw was a family who lost everything, their home, everything they knew. All they have are their memories left. But I'm so proud to be a part of a people that rebuilds, that has hope for the future, and that helps its people rebuild. Սիրելի հայրենագիտներ, Փովանտակ հայությունը չարակուշակ դարեմը փոլորեց այսօր։ Ցավս կալով մեր գորուսներու համար ժամանակն է, որ կրտնաջան աշխատանքով համատրենք մեր հնարավոր բոլոր ուժերը, վերամիավորվենք եւ մեր կորզնական ներդրումներով սադարենք Հայաստանի եւ Արցախի վերելքին։ Արտարև 44 օրվա պատերազմի պատճառով Հայաստանն ու Արցախը վիթխարի ցնցումների անցան։ Այդ օրերուն ցեզմե յուրաքանչյուրը մասնակցեցավ հանքանագային արշավին, որուն շնորհիվ կվերագառուցվին Արցախի գյուղերը ու քաղաքները, ինչպես նաեւ պատերազմի պատճառով բազմաթիվ քաղաքացի ժողովուրդ կվերադառնա իրենց տուները։ Ներկայիս նոր թափ արած են ճանապարհաշինության, բազմահարյուր բնակարաններու կառուցման, դպրոցաշինության, երկրագործության, ջրամարգադարման, գարոդյալ ընտանիքներու օժանդակության եւ դարբեր ձեռնարկություններու վերանորոգության աշխատանքները, որոնք հարաճ կընթանան մեծ տապով եւ աչալուրջ հսկողությամբ։ Այսօր եւս որպես հայ կարելի չէ ձեռնածալ նստիլ ու ափսոսալ եղածին համար։ Դաղանտաշատ հայ ժողովուրդը, որ գրծավ թարմը առաջ Փյունիկի նման հարություն առնել եւ գերդել իր հայրենիքը, այսօր եւս ի վիճակի է վերստին լուծվելու հայրենագերդումի վսեմ կորձին։ Հայաստան համահայկական հիմնադրամը դակավին ունի բազմաթիվ ծրագրեր, թե Հայաստանի եւ թե Արցախի տարբեր շրջաններու մեջ։ Այդ մեծ ծրագրի իրագործման համար հարկ է որ ասկովին կորզնական աջակցությամբ մեր օգտաշատ ներդրում ունենանք վերջնականապես ճնշելու համար պատերազմի պատճառած ծանր հետևանքները։ Առ այդ սոցիալ-դեմոկրատ ընկերական գուսակցության անունով կոչ կուղենք բոլորիդ մասնակցելու եւ թիգունք կանգնելու Հայաստանի համահայկական հիմնադրամի մարտահրավերական ու ազգասերական վսեմ կորձին, իբարս մայր հայրենիքի ու հայության։ In everything that we do here at Pilivos, through our classes, our programs and events, everything that's coordinated, our rich culture and heritage is always embedded in it, with the hopes that our students will pass along these values and their rich culture and traditions onto their future families when the time comes. Anunus Maral Tavitian, yes, Habard Denorenuhinem Roz yev Alek Pilivos Askain Vajarani. Հայաստան հիմնադրամի ստեղծված օրեն իսկ մեր վարժարանը հավատարիմ իր հայրենիքին ամեն ինչ փորձած է լավագույնը ըրած է որովհետեւ նյութափարոյաբես օգտակարը լանք այս կարևոր ծրագրին։ Հայրենիքն ու Արցախ աշխարհը մեր ինքնությունն ու հբարդությունն են։ Պետք է դեր կանգնենք մեր Հայաստանն ու Արցախ աշխարհին աբահով կոյադևման, որովհետեւ արժանավոր գերբով զայն փոխանցենք մեր հաջորդող սերունդներուն։ We're in a situation where we've had a tough year, and it's not time to turn our back or to feel like having a tough year means that we're losing. And if we turn our backs now, we're going to lose more. Armenia Fund is doing amazing work for families, for individuals, for infrastructure development. It's an opportunity now to reassess, lick our wounds, heal, and that's a huge part of what Armenia Fund is doing, is helping us heal. So we got to get after it and do it. Sons of the late Hago Baghdazarian, Peter and Gevig, were raised in a household that put Armenia and Artsakh first. Attorneys by training, they currently own and operate their family business, the chain Mediterranean restaurant Masi's Kebab.
They were inspired by their grandfather's generosity and the desire to empower their homeland. Peter and Gevik's grandfather was born in Artsakh, but unfortunately, he never saw a free and independent country. They see it as their duty to continue to invest in the country and to continue their family's legacy of patriotism and philanthropy. Focusing on the roads and infrastructure of Artsakh has been a focal point for the projects that they have supported. And that is why they have always encouraged giving to Armenia Fund. They've been especially involved in the development of Shushi. And although the war has been a major setback, they don't see it as a time to give up. Instead, they encourage the community to double down. My dad started Masis Kebab from a small 300 square foot stand at the Glendale Galleria in 1976. And his goal was to just make sure everybody was happy and satisfied, and he was introduced to Armenian Middle Eastern food that he was so proud of serving. Hi, my name is Gevik Bagdasarian. My name is Peter Bagdasarian. My family and I operate Masis Kebab. We have done so for 45 years. Armenia and Artsakh, that's, as an Armenian American, that's home also for me. America's my home. I live here in Los Angeles, but Armenia and Artsakh has a special place in my heart. And when you go to Armenia and Artsakh, you really realize what it means to be Armenian. Artsakh particularly has immense value and meaning for our family because our grandfather was born there. He died only having Artsakh and Shushi be something, a figment of his imagination, because he left as a child and he never thought he'd ever see it again, and unfortunately he didn't. But his son and his grandchildren were able to go visit an independent, free Shushi where he was his birthplace. As a family, and I have to really thank my dad for instilling us the importance of giving back. Helping the community, whether it's your community here or community abroad. Our family's involvement with Armenia Fund was that after the first war, Armenia just didn't have the capabilities to do the things a regular government should do. Building roads, hospitals, schools, and my dad was one of the first among many to stand up to the challenge, and for every year since the inception of the Armenia Fund, he volunteered his time and resources. He made Artsakh a big part of our family very early on. And sometimes as a kid or as a youth, you just want to turn it off. You just want to be an American. You just want to be have an easy life and not know about some other place. But more and more I realize how important it was to have that connection. My dad was always stressed the importance of the roads. Not just one. We ended up building many roads from Armenia proper to Artsakh. Well, my dad always said, think about the soldier, the wounded soldier on the battlefield who has to sit on a bus for 20 hours. That's just the difference between life and death. So whenever my dad met a skeptic for the Armenia Fund, they would always say, oh, well, how do you know the money's going there? And he would say, because it used to take me 20 hours to get to Artsakh, and now it takes me 5. The war was extremely personal for us. The loss of Shushi, the many projects that we had supported personally as a family was devastating. It was like being in a constant funeral. I'm an optimist. Maybe I'm crazy, but I have a positive outlook for Armenia and Artsakh. The negative energy is perhaps wasted. It won't bring back any soldiers that are gone. It won't bring back the land we lost. It won't bring back anything. So the only way forward is to look at what can be corrected, what can be changed, what can we do better. Frustration is valid. There's a lot of questions that need to be answered. The books need to be opened up, and we need to do a better job. And I include myself in the Armenia Fund team. We need to do a better job to show people all the efforts, all the hard work that went into all the projects that we have in
Armenia and Artsakh. And I hope that Armenians continue to support, continue to help. On behalf of the Bagdasarian family and Masis Kebab, today we will be making a donation in the amount of $50,000 to help the victims of the Artsakh War. With these proceeds, we will be building homes in the Hartshan village in the Goris area for displaced families that have lost their shelter and homes during the Artsakh 44-day war. We want to personally thank Armenia Fund and all the contributors for continuing to fund this very important cause and helping our brothers and sisters in the homeland. Thank you. As an Armenian who lives in the diaspora and, I am the product of generations of my ancestors who have been through so much, we all know, I find myself so lucky to have such an easy avenue to take the money that I'm able to earn because of everything I've been through and because of everything that has been provided for me by my parents and ancestors in my country, and have an easy way to take that money and provide to my people back in our humble nation of Armenia. It means a lot to me. It really, the fact that it's so easy, that I could see almost immediately in an instant my money contributing to this greater pot, my donations helping people in need, our brothers and sisters in Artsakh who have been displaced and who need that money far more than we do. I don't know. I don't know what the question was, but I can tell you honestly, it's a good feeling for me. And having that monthly ongoing donation always, makes me feel like at least I'm doing my part, however small or big. Սիրելի հայրենիներ, Հյուսիսային Ամերիկայի հայ ավետարանական միության անունից ջերմորեն ողջունում եմ ձեզ եւ շնորհավորում Գոհապանության օրվա առիթով։ Այս տոնը հարմարագույն առիթ է շնորհում հիշելու Աստուծո պարգևներն ու գոհունակություն հայտնելու, նաև տեսնելու եւ շնորհակալություն հայտնելու մեր շուրջը եղող մարդկանց թե խոսքով եւ թե գործով։ 1997 թվականից ի վեր ամեն տարի նոյեմբեր ամսին Գոհաբանության օրը տեղի է ունենում Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով կազմակերպված դրամահավաք, ուղղված Հայաստանի եւ Արցախի ենթակառուցվածքային մեկ կամ մի քանի հիմնական խնդիրների լուծմանը։ Անցյալ տարի Արցախյան պատերազմի ընթացքում 2 անգամ դրամահավաք կազմակերպվեց, որոնց ժողովուրդը աննախադեպ մասնակցություն ցուցաբերեց։ Այդ իսկ պատճառով այս տարի դրամահավաքի փոխարեն մանրամասն զեկուցվելու է իրականացված ընթացքի մեջ գտնվող եւ ապագայում իրագործվելիք ծրագրերի մասին։ Հիմնադրամը միակ համահայկական կազմակերպությունն է, որն իր շուրջ է համախմբել աշխարհասփյուռ հայությանը, ինչպես նաև հարգարժան մեծամեծ անհատների։ Անփոխարինելի է այս համազգային ու համահայկական կազմակերպության դերը։ 14 ամիս առաջ Արցախյան 44 օրվա պատերազմի ցավալի օրերին, մինչ թշնամին իր դաշնակիցներին միացած անհամեմատ մեծ ուժերով խլում էր մեր ազգի քաջ հայրենիների կյանքը, համայն հայությունը միապանության եւ նվիրումի յուրահատուկ սխրանք գործեց, զորավիկ լինելով հայրենիքին եւ հայրենակցին, Արցախին ու արցախցուն։ Ցավոք սրտի հազարավոր զոհեր ու տարածքային մեծ կորուստներ ունենալուց եւ մեզ համար անբարենպաստ պայմաններով հայտարարության ստորագրումից հետո պարտության եւ հուսախաբության հետ միասին կարծես ավելի դժվարացավ միապանությամբ աշխատելն ու իրար վստահելը եւ շատ դյուրին դարձավ այդ ամենում միմյանց մեղադրելը։ Այսօր առավել քան երբևէ Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում մեր ազգը կարիք ունի միապանության ու վստահության։ Քաղաքական դիրքորոշումներից ու անձնական շահերից հեռու բոլոր պատասխանատունները
եւ ազգային ու բարեգործական հաստատությունները հաշվետու են լինելու իրենց վստահված առաքելությանը համար։ Հիմնադրամը եւս հերու է մնալու քաղաքական շահարկումներից, մաքուր եւ բարձր պահելով իր վարկն ու անունը։ Թող Աստված կանգուն պահի Հայաստանի եւ Արցախի սահմաններն ու մեր սահմանապահ զինվորներին, ծառայության հոգի ներշնչի մեր քաղաքական, ազգային ու եկեղեցական առաջնորդներին եւ միապանություն շնորհի մեր ազգի զավակներին։ Հիմնադրամը մեր բոլորի մասնակցությամբ տակավին վիթխարի գործ ունի կատարելու հայրենիքում եւ Սփյուռքում։ Համախմբվենք միասնականությամբ ու միմյանց հարգելով ծառայելու մեր ազգի զավակներին։ Թող Աստված օրհնի մեր բոլոր աստվածահաճո ու ազգանվեր աշխատանքները։ Ամեն։ Last year, in the wake of the war, System of a Down released 2 songs to bring attention to the war and Armenia during those trying times. And while on tour this year in Oakland, California, after leaving, Oakland Arena decided to donate $2,000 in Armenia Fund's efforts to help Armenia. And there's nothing more synonymous with rock and roll than Gibson guitars. Did you know that one of our own, Cesar Geikian, an Argentinian Armenian, is the brand president of Gibson guitars? And when he heard the system songs raising awareness about Armenia, he was inspired to donate himself. Let's see what Cesar has to say. My name is Cesar Guekian, and I am brand president of Gibson. I am 3rd generation of Armenians born in Argentina. I grew up with both sides of my family and the extended family being Armenians, with all the stories of our family getting out of the genocide and going into different places with part of my family from both my mom and my dad's side landing in Argentina, which was an amazing experience for me as a kid. It taught me a lot of very, very good principles that I've been able to apply throughout my life and my career, with a work ethic, with a discipline, and with a connection to the family. At Gibson, I wear a couple of different hats. So I am responsible for research and development and the labs, for product development, which is what we make across all of our brands, and electric and acoustic. I run our brands globally, marketing globally. I have the huge privilege to also work with our cultural influence team and all of our artists around the world. And then there's what we called that Omni experience, how we actually deliver a great experience to our fans through our direct connections. Last September or October, the war broke. The first reaction was, oh my gosh, this shouldn't really be happening. Why is this happening? How can it be that at the time, in 2020, this is something that can still go on around the world? So I was first in denial and then in very big shock. At the time, I connected with Serge Tankian from System of a Down, who's been a huge activist in service to Armenians and to Armenia. When Serge and I connected, and he told me about the concept of the Armenian Fund and getting involved also with the diaspora of Armenians to help, I immediately got involved. Again, going back to our heritage, to our DNA, to our past, and what our families went through, and just the thought of other families going through that in Armenia today is something that really bothers me. Now is the time to get together and rebuild. I don't think Armenians ever have given up hope in any circumstance, and you go back to Armenian genocide, and I'm pretty sure that at the time a lot of people had lost hope, but look at what the families that escaped have done around the world. We've always been incredibly resilient. We've always been together, and together we've gone through the most toughest of the times that anyone around the world and in our history have gone through. In my personal case, most of my great-grandfathers have lost almost all of their siblings from both sides of my family, but they never gave up. And I think that's a great reminder that Armenians never give up, and we never, never, ever will give up hope.
Արցախից տեղահանված ընտանիքների խնդիրների մեղմացումն ու լուծումը հիմնադրամի առաջնահերթություններից է։ Այս նպատակով հիմնադրամն Արցախում մեկնարկել է լայնածավալ ծրագրեր։ Կառուցվում են բազմաբնակարան շենքեր, վերականգնվում ճանապարհներ, կառուցվում ջրամատակարարման համակարգեր, նորոգվում պետական կրթական հաստատությունները։ Մեծածավալ շինարարությունը կլուծի նաև արցախցիների զբաղվածության հարցը։ Այսպիսով, լայնածավալ բնակարանաշինության ծրագրի մեկնարկը տրված է։ Հադրութից ու Շուշիից տեղահանված ընտանիքների համար բազմաբնակարան շենքեր են կառուցվում Ստեփանակերտի Թումանյան փողոցի շինանյութերի կոմբինատի տարածքում։ Այն նախատեսված է 153 ընտանիքի համար։ Նախագծի արժեքը կազմում է 8.970.000 ԱՄՆ դոլար։ Ծրագրի մեկնարկը տրվել է 2021 թվականի ապրիլի 22-ին, նախատեսվում է ավարտել 2021 թվականի դեկտեմբերի 30-ին։ Թումանյան փողոցի Կաթի կոմբինատի տարածքում կառուցվում է բազմաբնակարան շենք նախատեսված 108 ընտանիքի համար։ Նախագծի արժեքը 4.790.000 ԱՄՆ դոլար է։ Նախատեսված է ավարտել 2021 թվականի դեկտեմբերի 30-ին։ Տիգրան Մեծ փողոցում կառուցվում է բնակարանային համալիր։ Այն ներառում է 3 բազմաբնակարան շենք նախատեսված 224 ընտանիքի համար։ Նախագծի արժեքն է 13 միլիոն ԱՄՆ դոլար։ Մեկնարկը տրվել է 2021 թվականի մայիսի 14-ին, կավարտվի 2023 թվականի հունվարի 14-ին։ Արաքելյան փողոցի թիվ 6 դպրոցը վերակառուցվում է բազմաբնակարան շենքի։ Այն կունենա շուրջ 30 բնակարան։ Նախագծի արժեքն է 608.000 ԱՄՆ դոլար։ Մեկնարկը տրվել է 2021 թվականի մայիսի 31-ին, կավարտվի 2022 թվականի սեպտեմբերի 20-ին։ Մեծ Թաղեր գյուղից տեղահանված ընտանիքների համար Աջափնյակ թաղամասում կառուցվում է նոր բնակելի թաղամաս 15 բազմաբնակարան շենքով։ Այն նախատեսված է 196 ընտանիքի համար։ Նախագծի արժեքն է 8.930.000 ԱՄՆ դոլար։ Շինարարությունը մեկնարկել է 2021 թվականի մայիսի 14-ին, կավարտվի 2021 թվականի սեպտեմբերին։ Իվանյան գյուղի օդանավակայանի դիմաց կառուցվում է 15 բազմաբնակարան շենք նախատեսված 196 ընտանիքի համար։ Նախագծի արժեքն է 8.930.000 ԱՄՆ դոլար։ Մեկնարկը տրվել է 2021 թվականի մայիսի 14-ին, ավարտը նախատեսված է 2021 թվականի սեպտեմբերին։ Արցախի տարբեր բնակավայրերից տեղահանված ընտանիքների համար Ասկերանի շրջանի Իվանյան համայնքի հարակից տարածքում կառուցվում է 4 սենյականոց թվով 80 առանձնատուն։ Ծրագրի արժեքն է 2 միլիոն ԱՄՆ դոլար։ Այն մեկնարկել է 2021 թվականի մայիսի 24-ին, աշխատանքները կավարտվեն 2022 թվականի հուլիսի 20-ին։ Մարտակերտի շրջանի Գետավան գյուղում կառուցվել են 2 բնակելի տներ բազմազավակ ընտանիքի համար։ Մեկ հարկանի 4 սենյականոց բնակելի տան կառուցման արժեքը կազմել է 51.177 ԱՄՆ դոլար։ Ծրագիրը մեկնարկել է 2019 թվականի դեկտեմբերի 25-ին, ավարտվել է 2021 թվականի մարտի 30-ին։ Եվս մեկ բազմազավակ ընտանիքի համար նախատեսված մեկ հարկանի 4 սենյականոց բնակելի տան կառուցման արժեքը կազմել է 50.653 ԱՄՆ դոլար։ Շինարարությունը մեկնարկել է 2020 թվականի հուլիսի 15-ին, ավարտվել 2021 թվականի հունիսի 14-ին։ Բազմաբնակարան շենքերի կառուցմանը զուգահեռ վերանորոգվում են նաև պետական կրթական հաստատությունները։ Կառուցվում են Արցախի պետական համալսարանի առաջին, երկրորդ, երրորդ մասնաշենքերը, վերակառուցվում 4-րդ եւ 5-րդ մասնաշենքերը։ Ծրագրի արժեքն է 1.744.272 ԱՄՆ դոլար։ Այն մեկնարկել է 2021 թվականի մայիսի 24-ին, ավարտը նախատեսված է 2022 թվականի դեկտեմբերի 30-ին։ Ասկերանի շրջանի Իվանյան համայնքում վերանորոգվում է Օնիկ Գրիգորյանի անվան դպրոցը։ Իրականացվում է դպրոցի մասնաշենքի եւ սպորտ դահլիճի ճակատային հատվածների եւ ներքին տարածքների կոսմետիկ վերանորոգումը։ Ծրագրի արժեքը կազմում է 120.231 ԱՄՆ դոլար։ Այն մեկնարկել է 2021 թվականի մարտի 22-ին, նախատեսված է ավարտել 2021 թվականի նոյեմբերի 25-ին։ Մարտակերտի շրջանի Չլդրան համայնքում վերանորոգվում է գյուղի միջնակարգ դպրոցը։ Կառուցվում է նաև կցակառույց նախատեսված դասասենյակների, սանհանգույցների, բուժկետի եւ միջոցառումների սրահի համար։ Ծրագրի արժեքը կազմել է 259.540 ԱՄՆ դոլար։ Մեկնարկը տրվել է 2020 թվականի հունիսի 1-ին, կավարտվի 2021 թվականի դեկտեմբերի 1-ին։ Արցախում նաև վերակառուցվում եւ հիմնանորոգվում է շուրջ 50 կիլոմետր ավտոճանապարհ։
կառուցվում է Մարտակերտ Ճանկաթաղ Ստեփանակերտ ռազմավարական նշանակություն ունեցող մայրուղին։ Հիմնանորոգվում են ներքին հորաթաղ, վերին հորաթաղ եւ Կոճողոտ համայնքները մայրուղուն կապող ճանապարհները։ Արժեքը կազմում է շուրջ 8 միլիոն 655 հազար ԱՄՆ դոլար։ Ծրագիրը մեկնարկել է 2021 թվականի մայիսի 14-ին, ավարտի կհասցվի 2022 թվականի հոկտեմբերի 26-ին։ Ճանապարհաշինությանը համընթաց տարվում են նաև ջրամատակարարման համակարգերի վերակառուցման աշխատանքները։ Վերակառուցվում է Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղի ջրամատակարարման համակարգը։ Ծրագրի արժեքը կազմում է 458,333 ԱՄՆ դոլար։ Մեկնարկը տրվել է 2020 թվականի հունիսի 29-ին, կավարտվի 2021 թվականի հունիսի 14-ին։ Վերակառուցվում է նաև Մարտակերտի շրջանի Չիլդրան համայնքի ջրամատակարարման համակարգը։ Ծրագրի արժեքը կազմում է 219,612 ԱՄՆ դոլար։ Այն մեկնարկել է 2020 թվականի օգոստոսի 10-ին, նախատեսված է ավարտել 2022 թվականի փետրվարի 10-ին։ Armenia Fund-ի մշտական ուշադրության եւ հոգացության կենտրոնում են Արցախի սոցիալական խնդիրները։ Հիմնադրամը շարունակելու է աջակցել արցախցիներին, իրականացնելով տարատեսակ ծրագրեր, որոնք կօգնեն նրանց հնարավորինս շուտ վերադառնալ բնականոն կյանքի։ Հարգելի հայրենակիցներ, 2020-21 թվականները համայն հայության համար լի էին բազում մարտահրավերներով։ Կորոնավիրուսային համավարակ, Տավուշյան սահմանային մարտեր, 44-օրյա ծանր պատերազմ։ Մեր պատմության ընթացքում մենք բազմիցս ենք ապացուցել կուր միասնականությամբ ու համատեղ ջանքերով դժվարին խնդիրներ հաղթահարելու մեր կարողությունը։ Նախորդ տարի հայրենիքի համար դժվարին ժամանակաշրջանում աշխարհասփյուր հայությունը միավորվեց կրկին, դիմագրավելու այն մարդասիրական աղետներին, որոնց առերեսվեց Հայաստանի ու Արցախի հայությունը, համավարակի եւ պատերազմական արհավիրքի պատճառով։ Ծանր ժամանակաշրջանում նմանատիպ կուր միասնականության վառ օրինակներից էր թերևս համայն հայության համախմբվածությունը Հայաստան համահայկական հիմնադրամի մարդասիրական ծրագրերի շուրջ, փորձելով փոքր-ինչ մեղմել մեր հայրենակիցների խնդիրները։ Հայաստան համահայկական հիմնադրամը, հավատարիմ մնալով իր մարդասիրական առաքելությանը, ծանրակշիռ ներդրում ունեցավ այդ մարտահրավերների դիմագրավման գործում։ Հիմնադրամի կողմից կազմակերպված մի շարք դրամահավաքների շնորհիվ, ի թիվս այլ մարդասիրական ծրագրերի հնարավոր դարձավ նաև հայրենիք ուղարկել ավելի քան 200 տոննա հումանիտար օգնություն, որոշակիորեն մեղմելով տասնյակ հազարավոր տեղահանվածների եւ պատերազմում վիրավորում ստացած մեր հայրենակիցների սոցիալական եւ առողջապահական հրատապ խնդիրները։ Հիմնադրամը նաև նախաձեռնել եւ իրականացնում է պատերազմի ընթացքում հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների վերականգնողական գործընթացը, այդ թվում պրոթեզավորման։ Հիմնադրամն այս տարի անց է կացնում հզորացնելով հայրենիքի սահմանային համայնքները խորագրով 24-րդ տարեկան հեռուստամարաթոնը, ինչը կոչված է ապահովել այն հսկայածավալ աշխատանքի շարունակությունը, որ հիմնադրամն իրականացրել է անցած 12 ամիսների ընթացքում։ Գոհաբանության օրն անցկացվող 24-րդ հեռուստամարաթոնը համահայկական ցանցային այս եզակի կառույցի հաշվետվողականության եւ թափանցիկության մասին է, որը ցույց է տալիս, թե մեր նվիրյալ հայրենակիցների գումարները ինչպես եւ որ ուղղություններով են ծախսվել։ Վերջին 1 տարվա ընթացքում իրականացվել են հետպատերազմական վերականգնողական մեծածավալ ծրագրեր, որոնք հնարավոր է եղել իրականացնել ձեր հանգանակությունների, նվիրումի եւ ջանասեր աշխատանքի շնորհիվ, ինչի համար եւս մեկ անգամ ցանկանում եմ խորին երախտագիտությունս հայտնել։ Առջևում դեռ շատ անելիքներ ու ծրագրեր կան, որոնք իրականանան միայն բոլորիս միասնական ջանքերի շնորհիվ։ Սիրելի հայեր, թեև ես անմիջական մասնակցություն չունիմ այսօր, սակայն գտնվելով Հայաստան համահայկական հիմնադրամի ակունքներուն, եղել եմ եւ կմնամ հիմնադրամի ճակատով։ Հիմնադրամը համահայկական կառույց է, ուր բոլոր հայկական քաղաքական, պետական եւ հասարակական միավորները ներկայացուցիչ ունին, եւ որը պիտի վստահություն ներշնչի բոլորիս։ Այս տարվա Telethon-ը կսփռվի հայության համար ճգնաժամային պայմաններու տակ։ Պատերազմը եւ մոլեկնող վարակը մեծակույն մարտահրավեր են համայն հայության համար։ Կոչ կուղեմ բոլորիդ, մեկ կողմ տնել բոլոր դարակարությունները եւ հուսալոկումը եւ համախմբվել մեր ապակայի դեսլականը իրականացնելու համար։ Այսօր Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը կարեւոր են ամեն բանի առաջ։ Սադարելով հիմնադրամին կսադարենք հայության ապակային։
Ես նաև գոչ կուղեմ հիմնադրամին նախաձեռնելու համահայկական ներդրումային հիմնադրամը, որով յուրաքանչյուր հայ աշխարհի բոլոր ձակերուն պիտի կրնա իր մասնակցություն ունենալ Հայաստանի եւ Արցախի տնտեսական վերականգնման եւ զարգացման գործին։ Շնորհակալություն։ Well, I am wishing everybody a happy Thanksgiving, and I've got my BFF here, Adam Carolla, with me, and we're coming to you to wish you a happy Thanksgiving on behalf of Armenia Fund. Every year for the last, what seems like 20 years, we've been doing the Thanksgiving live special telethon to raise money. This year, because of the situation, we aren't. But we're going to talk today, and there's going to be a presentation about what is happening in Artsakh and Armenia, kind of an existential threat, and all of the good things that Armenia Fund does by raising the money, getting it over there, helping the veterans, helping the kids that are there that are displaced. And my good friend Adam probably has some good wishes for the Armenian community, not only in the diaspora, but also over in Armenia. You know, I made it from 0 to 47 without really even knowing what an Armenian was. I feel like I've gotten a crash course in Armenia since I've met the great Mark Garagos. And I can tell everybody that on a practical and heartfelt note, that this is a tight-knit community. I've never, Mark's likes to joke around a lot, but he's very serious and very committed, and I know your wife is as well, to the cause. And I'm a fan, so whatever people can do to help the cause, I'm down with. I appreciate it. I greatly appreciate it, and you're right. We do joke about it, but this is a very serious topic in the community. It's an existential threat. The Azerbaijanis and the Turks, their proxies, are really a existential threat. And it's groups like Armenia Fund, which is this ecumenical group that is very inclusive of all the organizations that's doing kind of God's work, and we appreciate it. And thank you, Adam. Where should people go? People should go to armeniafund.org and take a look and do whatever it is you can to help us out. Hello, I'm Congressman Adam Schiff, proudly representing California's 28th Congressional District, home to one of the largest Armenian American communities in the country. Today I join you in offering my best wishes for Armenia Fund's 24th Annual International Thanksgiving Day Telethon. This year's telethon is focused on supporting the continuous recovery of Armenia and Artsakh's people, including the thousands of people displaced by the 6-week war who are once again threatened by continued aggression. Telethon 2021, which carries the theme Empowering the Homeland's Remote Communities, will further the efforts of this past year by securing wide-ranging support, including housing, construction, humanitarian aid, and medical relief for war-affected peoples of Armenia and Artsakh. Thank you for your continued support of Armenia and Artsakh, and I wish you and your family a very happy Thanksgiving. Thank you. On this Thanksgiving, in the spirit of giving, I urge all of you to take a look at what you can give, whether it's $20, $200, or much more than that. Every dollar goes a very long way because it's a collective effort. It's not about one person stepping up, it's about all of us stepping up. We have the greatest diaspora in the world, and we have to show that. Now especially, when our contributions are needed more than ever. It is Thanksgiving. You are with your families, with your friends, with your loved ones. Think about everyone back in Armenia, in Artsakh, and what you can do to ensure that their tomorrow is better than their yesterday. I encourage you to visit armeniafund.org to learn more about the organization. You can donate via the website, and of course, you can donate by calling 1-800-888-8897.
I believe people should keep giving to Armenia Fund. They should keep giving to Armenia Fund, not begrudgingly, but enthusiastically. And they should do it in a very wholesome manner and hold Armenia Fund's feet to the fire, because Armenia Fund is willing to have its feet held to the fire. It's not saying that your money is going to go into a black hole. It's saying, look, we're accountable. Here's where it's being spent. And it is being spent. It's being spent the right way. There is a lot of doubt. There is a crisis of trust out there. But again, it's more important to give and give in a way so that you feel that you're part of something that's actually making a difference. Thank you for being with us today and spending part of your Thanksgiving holiday with all of us. We truly appreciate it, and we wish you and your family health and safety, and health really being the most important theme of this year and last. You witnessed all of the work and the efforts Armenia Fund has put forth with your help. Really, Thanksgiving Day is when we all come together and we show the work that has been done, but the work continues throughout the year. It is non-stop. And we hope that today, not only were you able to witness what your generosity has been able to do, but we hope that you feel inspired to continue to give. Please go to armeniafund.org if you feel inspired, or you can call 1-800-888-8897. Thank you again for being with us, and we wish you all the best in the remainder of the year and the year to come. Our donation is very important because if the last year taught us anything, it's that we are the only ones that we can depend on, and we are the future. Every small donation helps, and if we can continue doing that, I think we can really build a strong Armenia and Artsakh. Տարիները ի վեր Ֆերահյան ասկային վարժարանը իր ներդրում ունեցած է հայկական ֆոնդին, Armenia ֆոնդին, բոլորիս համար, երբ որ Արցախի պատերազմը չեմ ուզեր ասել վերջացավ, որով դակավին չէ վերջացած, բայց բավական ծանր տվավ մեր բոլորին, մենք որոշեցինք իբր ուսուցիչներ եւ դասադուներ, որ մեր բարդականությունը չէ թատրած, ուզեցինք շարունակել մեր երդասարդ սերունդի մեջը այդ սերը, այդ հայասկի սերը մեջերնին սերմանել, մեկ ծևը, որ պիտի ելա, անալ դալն է, դալու սերը պետք է սորվեցնենք, մեր երեխաները պետք է գիտնան, որ մեր ասկը մեզի պետք ունի եւ ովևէ մեկ ադեն, երբ որ մենք քիչ ավելի լավ թիրքի մեջ ենք, մենք պետք է սորվեցնենք, որ պետք է դանք մեր քաղաքին, պետք է դանք մեր ժողովրդին։ I would like you to know that this is not a one-day effort. All this does not happen in one day. It happens throughout the year. Our staff, our volunteers, we all work together to make this happen. I would like to thank the crew, the staff, and everybody who's involved, not only in the work of Armenia Fund, but generating this great telethon every year. I am pleased to announce that we have raised in the US $7,861,000, in France $3,990,000, in Canada $500,000, bringing our total for 2021 to $12,351,000. Minus barurum yerke Bermanu keyes Vazgite kesire Chicano yerpek Mezotara bajane Amen or amen bahito